է, որ սիրեց քեզ, ոչ էլ վեր սիրեց։ Նայն միակն է, որ ոչ մի բան չխնայեց։ Քեզ գտնես աշխարհում մեկին, որ այդպես քեզ սիրի։ Նա միակն է, որ իր կյանքը տվեց։ Նա միակն է, որ իր արյունը թափեց։ Նա միակն է, որ քեզ հավիտենական սիրով սիրեց։ Նա միակն է, որ ոչ մի բանի հետ քեզ չի փոխում։ Նա միակն է, որ երբեք քեզ չի դավաճանում։ Նա միակն է, որ երբեք քեզ չի արժեքազրկում։ Բայց նայում այն սիրո հայացքով, սիրում է քեզ, ու այդ ամեն սիրո մեջ իր ամբողջությունն է դնում։ Եկեք պատվենք նրան։ Արժանի ես դու, սիրել քեզ այնպես ինչպես դու ես մեզ սիրում, սովորեցրու քեզ նվիրվել այնպես ինչպես դու ես մեզ նվիրվում, սովորեցրու մեզ հավատարիմ լինել քեզ այնպես ինչպես դու ես մեզ հավատարիմ, քո փառքն ես ցուցաբերում, քո ուշադրությունը, քո քաղցրությունը, քո օգնությունը, ու ոչ մի բան չխնայելով քո ամենալավը բարիքը բացում ես մեզ համար, ցույց տալով, որ հավիտենական սիրով սիրել ես մեզ։ Հայա, հալելույա, եվս մեկ անգամ ուղակի։ Արժանի ես դու, Հիսուս, ո անունը տեր, վեր է ամենից, արժանի ես դու, կանչում ես քո ժողովուրդը քո այդ հարաբերության մեջ, որ դու կանչում ես քո ժողովուրդը մեկը մյուսի այդ հարաբերության մեջ, մենք պատվում ենք քեզ քո ներկայության համար, որ դու սովորեցրում ես մեզ քո սկզբունքները, ինչպես մենք հարաբերություններ զարգացնենք քո հետ, ինչպես մենք հարաբերություններ զարգացնենք մեկս մյուսի հետ, եւ ինչպես դառնանք պատճառ, որ քո օգնությունը, լույսը, քաղցրությունը, ինչպես սեփական ժողովուրդ հայտնվի այս աշխարհին փրկությամբ, փրկարար զորությամբ, ազատագրող օգնությամբ։ Օ, մենք փարաբանում ենք քեզ, երկրպագում ենք քեզ, ու շնորհակալ ենք այս հրաշալի ժամանակի համար։ Սիրելի Սուրբ Հոգի, խնդրում եմ, որ դու օգնես, որ մեզանից յուրաքանչյուր սնկալենք այս պատվիրանը, որի մասին այսօր կխոսենք։ Թող քո օծություն լինի այս վայրում, թող քո սթափությունը լինի այս վայրում, թող քո իրականում մթնոլորտը լինի այս վայրում, որ մենք չամաչենք, չվախենանք, չխառնվենք իրար, երբ որ խոսալու ենք այն բաների մասին, որոնք կարևոր են ու արժեքավոր են։ Հիսուս, սիրում ենք քեզ ու փարաբանում ենք քեզ, Հայր, Հիսուսի անունով։ Եվ բոլորս ասեցինք ամեն, եկեք ջերմ ծափարություններ նվիրենք մեր Տիրոջը։ Հալելույա։ Ես կխնդրեմ, որ դուք ձեր կողքին կեններին մի ջերմ խոսք եւս մեկ անգամ ասեք ու նստեք Տիրոջ ներկայության մեջ։ Ամեն։ Հալելույա, Փառք Աստծո։ Ուզում եմ եւս մեկ անգամ նորից հարցս բարձրացնեմ։ Քանիսը ձեզանից այս պատվիրաններից ինչ որ մի խորհուրդներ եք հասկանում, ինչ սկզբունքներ են բացվում, ինչ Աստված հետաքրքրված քո կյանքում անի, ով է լավ բան ստանում ես ամեն ինչից,
ձեզ հետաքրքիրա, որ մենք հասնենք մինչև վերջ։ Ես գիտեք, այնքան մեծ սենց բավականություն եմ վերապրում, որ երբ որ սենց բացվում է այդ խորհուրդները, բացվում է այդ սկզբունքները, թե Աստված ինչքան փափագում է, որ մենք իր այդ հաղորդակցություն ունենանք, ու ինչքան հետաքրքրված մեզանով, որ նա տվել է սկզբունքներ, ինչպես մենք կարողանանք մեր հարաբերությունը իր հետ ավելի խորը, ավելի ազդեցիկ, ավելի լայն սարքենք, և ինչքան կարողանանք նաև մենք ինչպես քույրեր, եղբայրներ, ինչպես Աստծո սեփական ժողովուրդ սովորենք իրար հարգել, պատվել, սկսած մեր ծնողներից և վերջացրած ամեն մի անդամից, ամեն։ Գիտեք, դա մեծագույն օգնություն է երկնքից, որ Աստված, այդ Սուրբ Աստված, այդ արարիչ Աստվածը նա եկավ, մարդացավ այս երկրի վրա, որպեսզի մեզ համար գին վճարի, որպեսզի մեզ համար դուռ բացի, որպեսզի մենք կարողանանք իր հետ շփում ու հաղորդակցություն ունենանք, որտեղ իսկ դրա համար մենք ստեղծված ենք, որ հաղորդակցվենք նրա հետ, ամեն։ Այնպես որ սա շատ-շատ կարևոր է, որ Աստված մեզի առանց օգնության չի թողել, տալով մեզ 10 պատվիրաններ, ամեն։ Նա մեզ առանց օգնության չի թողել, նա տվել է մեզ բանալիներ, սկզբունքներ, ինչպես մենք զարգացնենք իրա հետ, ինչպես արդեն փրկված ժողովուրդ հարաբերություններ, ամեն։ Գիտեք, Աստված չի տվել 10 պատվիրանները, որ մենք մեր կյանքը բարելավենք, նոր հետո փրկություն ունենանք։ Աստված փրկված ժողովրդին է տվել այս պատվիրանները։ Ես նախկիներում ասել եմ, նորից ուզում եմ հիշատակեմ, որ երբ որ Աստված Եգիպտոսում էր իր ժողովուրդը, Իսրայել ժողովուրդը, գիտեք, Աստված այդ տեղում չտվեց 10 պատվիրանները, որ իրանք իրանց կյանքը կարգի բերեին, նոր հետո փրկության ծրագիր սկսեր իրանց կյանքում։ Ստեղից հետևություն կարանք անենք, որ 10 պատվիրանները դա փրկության ծրագիր չի, այլ քո ապրելակերպի փրկության մեջ ծրագիր է, սկզբունքը և խորհուրդներ են, որպեսզի դու կարողանաս ապրես Աստվածա հաճո կյանքով և ապրես հաճելի կյանքով մարդկանց հետ, ոնց որ Հիսուսը ուներ հաճություն Աստծո առաջ և ուներ հաճություն մարդկանց առաջ։ Մենք չպետք է Հիսուսից տարբերվենք այս հարցում, եթե ինքը ուղղահայաց հարաբերության մեջ ուղիղ էր և հորիզոնական հարաբերության մեջ ուղիղ էր, իր սեփական ժողովրդի նույնպես կանչումա նմանատիպ հարաբերության մեջ, որ մենք զարգացնենք ու ակտիվացնենք, ամեն։ Եթե դուք հիշեք, մենք անցանք հրաշալի պատվիրան, առաջի պատվիրանը, որի մեջ մենք տեսանք Աստծո առաջնայնությունը մեր կյանքում, որ ուրիշ աստվածներ չունենանք իրանից ջոկ, նա առաջնայինը պետք է լինի մեր կյանքում, երբ որ ինքը առաջնայինն է քո կյանքում, այն ժամանակ ոչ մի բան չի գրավի քո կյանքում ու քո ուշադրությունը։ Մենք անցանք նաև մի բանի մասին, որը կոչվում է մաքրության սկզբունք, երբ որ ամեն կուրքը մեր կյանքներից դուրս ենք հանում, մենք մաքրության սկզբունքով ենք զբաղված այս ժամանակ, երբ որ ասում է կուրքեր չունենաք ձեր տներում, ձեր կյանքերում, գիտեք, մաքրում ես քո կյանքը, ով կուզենա, որ իր տունը աղբանոց դառնա շատ շուտով։ Դրա համար դու ամեն անգամ մաքրում ես քո տունը, սրբում ես քո տունը, ու հետին նրա համար չես անում, որ դու փրկություն ունենաս, դու հետի անում ես նրա համար, որ դու վայելես, ասա վայելեմ, դա կարևոր է, դրա համար Աստված քեզ չի տվել փրկություն ունենալ համար, տվել է, որ դու վայելես այդ մաքրությունը, այդ քաղցրությունը, այդ կյանքը Հիսուսի անունով։ Մենք հետո լսեցինք, որ նրա անունը պատվական է, մենք խոնարհությամբ պետք է այս ամեն ինչը բարձրացնենք, որ մեր տիրոջ անունը չարժեքազրկվի մեր սրտերի մեջ, մեր կյանքների մեջ, ամեն, որովհետև նա մեր սիրեցյալն է, մենք ինչպես հարս, ինչպես նշանված իր հետ ժողովուրդ, գիտեք, ինչ պետք անենք, պետք է մեր փեսայի անունը չարժեքազրկենք, նա մեր փեսան է, նրա մասին պետք հարգալից լինենք, խոնարհաբար պետք է նրան վերաբերվենք, և նրանով պետք է զմայլվենք և պատրաստվենք այն կարևոր ժամանակի համար, որ պետք է օրերս մի օր տեղի ունենա։ Դրա համար խնդրում եմ, իր անունը բարձր պահեք, էսի շատ կարևոր է։ Հետո մենք լսեցինք բանի մասին, որ կոչվում է հանգստի սկզբունք, որ շատ անգամ հավատացյալները իրանք բաց են թողում այս հանգստի սկզբունքը, բայց անկեղծ ձեզ ասեմ, հանգստի սկզբունքը դա քեզ օգնում է, որ դու բարձրանաս, զորանաս և ստրուկի պես չլնես, որտեղ դու արդեն փրկվել ես ստրկության ազդեցությունից, ամեն։ Դա շատ զորավոր է, դրա համար քո ներսից բանը, ստրկության գաղափարը հեռանում, կամ ասենք ամեն տեսակի տկարությունը հեռանում, երբ որ դու որոշում ես Աստծո հետ հանգստանաս, ամեն։ Դու կարաս ամեն օր հանգստանաս, բայց քեզ անկեղծ ասեմ, սկզբունքները փոխել պետք չի, որտեղ ամեն օր հանգստի օր չէ, ամեն օր գործի օր է, բայց մի օրը հանգստի օր է, դու պետք է իր այդ ամեն օր գործ ունենաս և մի օր հանգստի օր ունենաս, դա
տրամաբանականը եւ առողջը եւ դա աստվածայինն է։ Հետո մենք խոսեցինք 5-րդ պատվիրանի մասին, ճիշտ է, որ մեր ծնողներին պատվել ինչքան կենտրոնական զենք է, որ մենք դրանից դուրս չգանք, այլ մենք դա կարևորենք, արժեքավորենք եւ դրանով իսկ զարգանանք ու առաջ խաղացում ունենանք։ Գիտեք, հեշտ չի, երբ որ հանկարծ խոսում ես, որ պետքա պատվես քո ծնողներին ու հանկարծ տեսում ես ներսիցդ բունտա բարձրանում։ Ինչու՞, որովհետեւ ծնողները քեզ դաստիարակում են, խրատում են, չեն ուզում քո կորուստը եւ շատ բաներից քեզ սահմանափակում են ու քո մոտ կարող է տպավորություն ստեղծվի, իբր նրանք քեզ չեն սիրում, բայց դա սատանայի սուտն է։ Դու երբեք այդ ստին չտրվես, դա Աստծո կերպնական միջամտությունն է քո դաստիարակման, զարգացման եւ ապահովության ոլորտի համար։ Ամեն։ Ու մենք անցած կիրակի դուք լսել եք, ես էլ եմ արդեն լսել այդ ծառայությունը, շատ ոգևորված։ Մենք լսեցինք 6-րդ պատվիրանի մասին, ճիշտ է, որն էր պատվիրանը, որ սպանելու փոխարեն մենք պետքա սովորենք սիրել։ Եթե չես սիրում, դու կհասնես սպանությանը։ Ու ես հուսով եմ, ձեզանց ոչ մեկ մարդասպան չի լինելու այս վայրում։ Ամեն։ Եվ ընդհանրապես, իսկ դուք լսեցիք ճիշտ անցած անգամ, որ ինչ պայմաններ կան, որոնք բերում են քեզ սպանության գետին։ Ճիշտ է, վիրավորանքը, որը ծնունդ է տալի ատելություն, ու ատելությունն էլ քեզ բերում է մարդասպանության։ Ճիշտ է, սկզբունքը կհիշեք, ճիշտ է։ Դրա համար էսի կարևոր է, որ դուք իմանաք, որ պատվիրանները մեզ տրված են ոչ թե մեզի սահմանափակելու համար, այլ նրանք տված են մեզ սովորացնելու ինչպես ազատության մեջ ապրենք։ Հալելույա, ազատություն ձեռք բերված ժողովուրդը չպետք է իրան անշնորհք պահի, ազատություն ձեռք բերված ժողովուրդը պետք է սովորի ապրել այդ ազատության մեջ, մեկը մյուսին չսպանելով, մեկը մյուսին չարժեքազրկելով, մեկը մյուսի դեմ քեն չպահելով, որտեվ դրանք ծնունդ են տալիս սպանությանը, հալելույա։ Ու մենք այսօր կխոսանք 7-րդ պատվիրանի մասին, որը շնության հետակապված, ու Աստվածաշունչը մեզ ասում է, որ մի շնացիր, շատ պարզ բառ, մի շնացիր, երկու բառից բաղկացած արտահայտություն, որը այնքան կենտրոնական օգնություն է բերում մեր կյանքների մեջ, մեր մտերմության ոլորտների մեջ։ Եվ այս պատվիրանը ավելի շատ մեր կյանքում, գիտեք ինչի է հետ ասոցացվում, մեր մտերմությունների հետ, մեր մերձեցումների հետ, ում հետ մենք նույնանում ենք, ում հետ մենք մեկ ենք դառնում, ում հետ մենք շատ մտերիմ խորը հարաբերություններ ենք ունենում։ Ու այսի շատ կարևոր է, որովհետև մարդկային կյանքը մտերմությամբ է կառուցվում եւ մտերմությամբ է այս աշխարհում։ Այտենց մի մարդ դուք չեք գտնի, եթե ինչ-որ մեկն էլ ասենք մենակյաց կյանք է ուզում վարածնի, չէ՞, մեկը ինքը ինչ-որ մեկի հետ էլի պետքա մտերիմ լինի, որովհետեւ այդ մտերմությունից կախված է իր կառույցը, որ ինքը զարգանա, բարսանա։ Ես մի օր մի լուր նյութ նայեցի, մի երեխա, որը պատկերացեք ուղակի գտնվել էր, թե ոնց էր պատահել, որ ինքը հայտնվել էր ջունգլիներում ու տենց մեծացել էր, մի աղջիկ երեխա էր, ու պատկերացրեք, շների պես վազում էր, գալերի պես վազում էր, նա խոսակցություն անգամ չէր կարողանում խոսար, նա պատկերացրեք լրիվ իր այդ ուղեղը չէր զարգացե, որովհետև ինքը այդ շփումը չէր ունեցե մարդ-մարդ հարաբերության մեջ, ու այդ մտերմությունը չէր տեսե։ Նրա մտերմությունը եղել էր կենդանների հետ, ու կենդանական բնազն էր իր մոտ ավելի շատ զարգացե, ու այս բանի հաշվին ինքը տես մեծացել էր։ Հետո որ այդ մարդիկ իրան գտնում են, դուք պատկերացնու՞մ եք, նրան բերում են արդեն մարդկային մթնոլորտի մեջ, որտեղ խոսակցություն կա, իրար հետ շփում կա, ջերմություն կա, հոգատարություն կա, ու այս մթնոլորտի մեջ փորձում էին փոխեին այդ մարդու կյանքը ինչ որ ձևով, որ ինքը զարգանա, բան, ու բավականին լավ արդյունքներ էին ունեցել, փոփոխություններ եկել։ Ու մենք այսօր կխոսանք այս պատվերի մասին, այս պատվիրանի մասին, որը իրականում շատ կենտրոնական դեր է խաղում մեր բոլորիս համար, ընդհանրապես մարդու մտերիմ հարաբերությունների համար, այդ ինտիմ հարաբերությունների համար, որ Աստված ստեղծել է։ Դրա համար խնդրում եմ, ամեն առաջին եկեք բացենք մենք մի հատ հատված, ու այս հատվածին մենք կմոտենանք, կկարդանք իրար հետ, ու այդ հատվածը գրված է առաջին Կորինթացից 6-րդ գլխում, բացեք այս տեղը, մենք իրար հետ այդ հատվածին մտիկ անենք իրար հետ, ամեն։ Ուրեմն, ուզում եմ հիշեցնել, որ ես մի տեղ լսեցի ու շատ հետաքրքիր էր այդ արտահայտությունը, որ հունարենում 10 պատվիրանները արտահայտված է ինչպես այսպիսի բառով դեկալոգ, որը հնչում է 10 խոսքեր կամ տասնյակ խոսքեր։ Հունարենում դեկալոգ բառն է, որը իր մեջ պարունակում է տասնյակ խոսք,
հա, ինչ որ մի միտք, որը հաղորդվում է մի քանի արտահայտությունների միջոցով։ Ու դա հունարենում է այսպես հնչում։ Ու գիտեք, այս պատվիրաններ Աստված երբ որ մեզ տվել է, ես իմ ամբողջ սրտով հավատում եմ, գիտեք ինչին, որ հարաբերություններ զարգացնելու համար, ոչ թե փրկության համար, այլ հարաբերություններ զարգացնելու համար։ Ես միտեղ սենց արտահայտություն արեցի։ Իտեպ ուզում եմ ասեմ, որ շատ շնորհակալություն բոլորիդ ձեր աղոթքների համար, այս շաբաթ, որ մենք գտնվել ենք Վլադիկավկազում, ասեմ ձեզ շատ լավ ժամանակ ունեցանք, շատ մեծ օգնություն էր, շատ սենց թարմացնող օգնություն էր, Աստված գործածեց մեզ, որ այդ եկեղեցին շատ սենց թարմության մեջ բարձրացնի, ակտիվացման մեջ բարձրացնի, ու լավ ժամանակ ունեցանք քաջալրանքներով, ծառայություններ ունեցանք, հրաշալի շփումներ, հաղորդակցություններ, շատ կառուցողական էր, ասեմ, ու փառք ասեմ, որ կապնվում ենք ու եկեղեցուհիները անգամ ասում են, անդամները ասում են, որ այնքան սենց ակտիվություն է եկել, ու ես այնտեղ այնքան եմ խոսացել հրաշքների ու վկայությունների մասին, գերբնական միջամտությունների մասին, որ հենց մի հատ հարց էին տալի ինչ-որ խնդրի առումով, ես այդ խնդրի մեջ մի հատ հրաշք էի պատմում, ու իրանց հրաշքներն էի արտասանում, ու ես գիտեք ինչ ասեցի իրանց, ասեցի, ես ձեզ չեմ պատմում հրաշքներ, որ դուք էլ պատմեք հրաշքներ, որ մենք մրցենք իրար հետ։ Ես ձեզ հրաշքները պատմում եմ նպատակով, որ արթնացնեմ ձեր բոլոր հրաշքները, որ դուք ունեք Աստծուց, որ դուք չմոռանաք, այլ դրանք գործածեք։ Ու ես այնպես իրանց կպա, որ մենք չենք պատմում, ինչ լավ է, որ Աստված մեր կյանքում ասել, մենք պատմում ենք դրանք, որպեսզի ակտիվանա յուրաքանչյուրիդ կյանքում, այն ինչ որ Աստված ձեր մեջ սկսել է, չքնի, այլ վերածվի մեծ օգնության ու մեծ գործունեության մեր շրջապատում եղած մարդկանց համար։ Ամեն։ Ու գիտեք, այնտեղ ես դրա մասին ասեցի, որ մենք կանչված ենք հարաբերությունների մեջ լինելու, ու հարաբերությունը կենտրոնական զենք է, որ երբ որ հարաբերության այս պատվերը մենք հասկանում ենք, ինչ-որ մի լավ բան սկսում է կատարվել մեր կյանքում։ Գիտեք, երբ որ Աստված ստեղծեց, սենց օրինակ ասեցի, պատկերացրեք, մի թագավորության մեջ ծնվել է մի որդի, ու թագավորը ուրախ է, որ որդի է ծնվել իր թագավորության մեջ, բոլոր օգնականները ուրախ են, որ թագաժառանգ է ծնվել այդ թագավորության մեջ, որ այդ թագավորությունը հույս ունի ուրեմ, բոլոր ժողովուրդ ուրախ է, որովհետև թագավորից բարիք են տեսել, ու դրա համար շատ ուրախ են, որ այդ թագավորությունը չի պրծնելու, այլ շարունակելու է։ Իհարկե նաև թշնամիները այդքան էլ ուրախ չեն, այլ ատելությամբ լցված են, ամեն բան կուզենան անեն, որ այդ թագաժառանգին ոչնչացնեն։ Ինչու? Որովհետև բարությունը նկատի ունի նաև պատիժ ամեն չար գործողի համար։ Բարությունը բարություն չի համարվի, եթե չդատի մեղքը։ Դրա համար չարերը չեն սիրում բարություն անողներին, որտեղ բարությունը բարություն չի, որը կորցնում է իրավունքի գիտակցությունը։ Ու գիտեք ինչներ ուժեղ, ասում են բոլորը գիտեն այս երեխու մասին, որ ծնվել է, բայց այս երեխեն չգիտի ինքը ով է։ Սա գիտեն, համապատասխան տրամադրություն են զարգացնում, բայց դեռ այս երեխեն չգիտի։ Հիմա պատկերացեք, ուր տարա այս արտահայտությունը, որ մենք բոլորս Աստծո արքայության մեջ ծնվել ենք, մենք բոլորս թագավորի զավակներ ենք, դևերը գիտեն, որ մենք թագավորի զավակներ ենք, ու ամեն բան կուզենան անեն, փչացնեն քո կյանքը։ Աստծո երկինքը գիտի, որ դու թագավորի զավակ եք, ու մեծ ուրախություն են անում, որ Աստծո արքայությունը շարունակողներ կա։ Ու դուք պատկերացնում եք, բայց հաճախակի մենք ենք, մեզ ինձ պահում ասես, մենք չգիտենք մենք ով ենք։ Ու հենց ստեղ Աստված, հենց ստեղ տալիս է իր սկզբունքները, որպիսի ես և դու սովորենք այդ սկզբունքները զարգացնելով հարաբերություն կառուցենք մեր հոր հետ, և հարաբերություն կառուցենք մեկս մյուսի հետ, բոլոր նրանց հետ, ովքեր Աստծո ծնված են։ Ու այդպես միասին, միաբան, ասա միաբան, մենք գնանք ու դրսում աշխատենք շատերի կյանքը փրկենք Հիսուսի անունով։ Հալելույա։ Ու երբ որ այս բանը ասեցի, ուզում եմ նորից հիշատակեմ, որ այս 10 պատվիրանները, նրանք հարաբերության սկզբունքներ են։ Ամեն մի հարաբերության մեջ դուք տեսնում եք, ամեն մի պատվերի մեջ մի սկզբունք է բացվում, ու այս պատվերի մեջ որ սկզբունքն է մեզ համար բացվում, դա մտերմության սկզբունքն է։ Ասա մտերմության սկզբունք։ Դա շատ կարևոր երևույթ է։ Հալելույա։
ուշադրություն դարձնենք այն փաստին, որ Աստված փրկված ժողովրդին տվեց այս մտերմության երևույթը։ Ու այս մտերմության սկզբունքի մեջ ամենաշատը բացվում է, գիտեք, մեր հարաբերությունը Աստծո հետ, որ մենք ինչպես նշանված կառույց ենք Աստծո հետ, ու մենք նրա հետ ուխտի մեջ ենք, մենք նաև սրա մեջ բացահայտում ենք մեր մտերմությունը մեկս մյուսի հետ, որ գնահատում ենք, եւ այդ մտերմությունը շատ թանկ է մեզ համար, ու մենք չենք ուզում այդ մտերմությունը արժեքազրկենք մեկս մյուսին դավաճանելով։ Եվ երրորդը, սրա մեջ մենք նաև նամանավանդ ինչն ենք բացահայտում, որ ընտանեկան ուխտի մեջ սա բացվում է ինչպես օգնություն, որ ընտանիքները ամուր լինեն եւ դավաճանությունների ծուղակը չհայտնվեն մեկը մյուսին ուրիշների հետ փոխելով։ Լսում եք, սա շատ-շատ կարևոր է։ Ու երբ որ մենք այս բաների հետ մասին խոսալու ենք այսօր, ուզում եմ ձեր ուշադրությունը գրավեմ այս հստակ խոսքի վրա, որ գրված է 20:14-ում ելից գրքի, ու ասում է շատ պարզ՝ մի շնացիր։ Գոյություն ունի հետևյալ ոլորտներ, որտեղ մարդը շնանում է, դրանք 3 ոլորտ են։ Դրանք մի ոլորտ չեն, ոնց որ շատերը ուզում են այտենց ներկայացնել։ Գոյություն ունի 3 ոլորտ, որտեղ մարդիկ շնանում են։ Դա մարմնի ոլորտն է, դա մեր շնչի ոլորտն է եւ դա մեր հոգու ոլորտն է։ Ինչու էս 3 ոլորտը մասնակցություն են ունենում շնության մեջ, որովհետեւ մենք երա իմաստ կառույց ենք, ու քանի որ մենք երա իմաստ կառույց ենք, մենք ունենք մարմին, մենք ունենք բանականություն, շունչ, էմոցիաներ, կամք եւ մեր ներսնա։ Եվ մենք ունենք հոգի, որը ծնված է Աստծուց, եւ ունենք պատկանելություն այս ամեն ինչի մեջ։ Ու երբ որ այս պատկանելության լույսի ներքո դու սկսես հասկանալ, չէ՞ որ մի ժողովուրդ, որ Աստծո աննով կանչված է, պետք է այս բաները շատ ռեալ հասկանա։ Դրա համար երբ որ ուխտի լույսով ենք սկսում այս պատվիրանը նայել, մենք տեսնում ենք, որ Աստված ինչ որ լուրջ բան է սրա մեջ դրել մեր պաշտպանության համար, մեր հասունության համար, մեր հաստատության համար եւ մեր աճի ու զարգացման համար։ Դուք պատկերացնում եք։ Ու դրա համար մենք իրար հետ պետքա այս բանեն ուշադրություն դառնանք։ Ու քանի որ մարդը երա իմաստ կառույց է, երա իմաստ, նշանակում է մենք 3 հետևություններ ենք ունենալու։ Առաջին հետևությունը հետևյալն է, որ մարդը շնություն է գործում իր մարմնի մակարդակով։ Սա շատ պարզ է, շատ հստակ է, որ ես ու դու սրա մեջ շատ փիլիսոփայություն չենք դնում, որ մարդիկ ֆիզիկական կոնտակտ ունենալով մեկ օտար մարմնի հետ, իրանք ինչ են անում, շնություն են անում։ Լավ, ու մենք եկեք սրա մասին նայենք Աստվածաշնչում։ Այն որ դուք արդեն բացել եք առաջի Կորինթացից 6-րդ գլխի ու 18-րդ խոսքը, եկեք ուշադրություն դարձնենք ստեղ հետևյալ բանին, արտահայտություններին, ասում է՝ փախեք պորնկությունից։ Մենք հիմա խոսում ենք առաջին հետևության ոլորտը, մարմնի ոլորտում տեղի ունեցած շնության մասին։ Աստու խոսքը ասում է՝ փախեք պորնկությունից։ Սա մի բան է, որ Աստված չի ասում՝ պրոստը հարմարվեք, պրոստը ուղակի այն որ ասում է՝ հաշվի նստեք, լավ բանակցեք, կամ իրար հետ հաշտության պաշտոն կնքեք։ Սա մի ոլորտ է, որ շատ հստակ սևը սպիտակի վրա գրանցված է, որ փախեք։ Ու հիմա ասում է ինչու, որովհետև ամեն մի մեղք, որ մարդը գործի, իր մարմնից դուրս է։ Բայց պորնկություն անողը իր մարմնի մեջ է մեղանչում։ Դուք հասկանում եք, մենք խոսելու ենք ինտիմ հարաբերության մասին այսօր։ Այնպես որ թող ամոթը ձեզ չխանգարի, թող ոչ մի օտար մտքերը ձեզ չխանգարեն, մենք այսօր խոսելու ենք այդ ինտիմ ոլորտի արժեքի ու կարևորության մասին, որ դու պետքա զգուշ լինես, որ այդ ոլորտը քո կյանքում թափթփված չլինի եւ ինքնահոսի չլինի եւ անսանց չլինի, որտեւ դրանք շատ կարևոր են Աստծո համար եւ քեզ համար եւ մեզ համար եւ բոլորիս համար, Հիսուսի անունով, ամեն, ընտանիքների համար անգամ շատ կարևոր են։ Դրա համար այս ոլորտին խնդրում եմ, որ դուք հանկարծ մի անգամ բլոկ չընկնեք, որովհետեւ այնes թեմաներ կարող է այսօր հնչեն, որ դու կարող ասես, «Ահ, ես չեմ կարող այս բաները լսեմ»։ Խնդրում եմ, խորագետեղի Աստված ուզում է, որ դու հասկանաս, սա մի ոլորտ է, որ շատ ընտանիք վառված են սրանից, սա մի ոլորտ է, որ շատ կանայք վնասված են սրանից, սա մի ոլորտ է, որ շատ տղամարդիկ վնասված են սրանից, սա մի ոլորտ է, որ շատ ջահելներ արդեն կողոպտված են սրանից, հասկանում եք։ Ու երբ որ գնում ես մեկ ուրիշտեղ, որտեղ շատ ազատամիտ մտածելակերպ ունեն, ու որ ժամանակից շուտ ուխտից դուրս մարդիկ սկսում են թափթփված կյանք ունենալ ինտիմ, ու դու հասկանում ես, Աստված ջան, ես ինչքան լուրջ է, որ շատերը սրան ուրիշ աչքերով են նայում։ Դրա համար եկեք մենք հասկանանք, որ սա կարևոր է։ Ուրեմն,
խոսքը կարդանք, ասում է եւ ամեն մեղ, որ մարդը գործի իր մարմնից դուրս է, բայց պորնոկությունը իր մարմնի մեջ է մեղանչում։ Ուշադրություն դարձրեք այս արտահայտությունը մարմնի մեջ։ Չի ասում մարմնից դուրս, այսինքն մարմինը դառնում է անմաքուր գործի, անմաքուր բաների գործիքա դառնում, ուստեղ մարդիկ սկսում են վնասվել։ Տեսեք հետո ինչ ասում, կամ թե չգիտեք, որ ձեր մարմինները, չի ասում ձեր հոգին։ Դրա համար ուշադրություն դարձնենք, այսօր կարան ասեն, որ Սուրբ Հոգին բնակվում է իմ հոգու մեջ, բայց այդպես չի միայն։ Այսօր խոսքը շատ հստակ այս խոսքերում ասում է, որ ձեր մարմինը Սուրբ Հոգու տաճարը։ Չխափեք ոչ մեկը ձեզ, երբ որ մտածում եք, որ Սուրբ Հոգին ձեր հոգում է բնակվում, ու ձեր մարմինը ինչ կուզենակ ինչի գործի կարաք սարքեք, այդպես չի, խափված չգտնվեք, թող ոչ մեկ իրան չխափի անգամ։ Շատ հստակ ասում է, որ ձեր մարմինը Սուրբ Հոգու տաճարը, սրան ուշադրություն դարձնենք։ Ու հետո ասում է Սուրբ Հոգու տաճարը եւ ձեզանում, որ նա, որ ձեզանում է, եւ նրան աստվածանից ունեք, եւ ձերինը չեք։ Եւ 20-րդ խոսք ասում է, որովհետեւ մեծ գնով գնվեցաք, ուստի փառավորեցեք Աստուն ձեր մարմնում եւ ձեր հոգում, որ Աստուն են։ Ինչի Աստուն են, որովհետեւ մենք ուխտի մեջ ենք իր հետ, որովհետեւ մենք արդեն ուխտ ենք ընկել։ Մի ժողովուրդ, որը գտնվում էր օտար բանի մեջ, ուխտի ժողովուրդ է դառնում, երբ որ փրկվում է, ու Աստված փրկել է, որովհետև մենք իր հետ կապ ունենք։ Հիսուսի միջոցով նա այս բանը մեր կյանքում իրականացրել է։ Ուրեմն, եկեք ուշադրություն դարձնենք այս արտահայտությունը, որ մարմնի հետ է կապված։ Հաճախակի այս աշխարհում կարաս լսես այսպիսի երևույթներ։ Ես ինքս շատ առիթ եմ ունեցել։ Մեկ անգամ մի մտնոլորտում էի, պատկերացեք, ես նոր ապաշխարած մարդ եմ, ու գտնվում եմ մի վայրում, որտեղ տղամարդիկ են նստած ու տղամարդիկ խոսում են, թե ամեն մեկը մի մեղավոր շրջապատ էր, պատկեր ասեք, ոչ մեկ չգիտի, որ ես հավատացյալ եմ, ու այդ եղավոր մտնոլորտում մարդիկ խոսում են, թե ամեն մեկը քանի կնոջ հետ է եղել։ Այդքան էլ հաճելի զրույց չէր, մի տեղ էր, որ թող ու փախի, ոնց որ խոսքն ասում, թող ու փախի, բայց դե գործի եմ, ուր թող եմ փախնեմ, ես պետք է շարունակեմ աշխատել հլդե, էդի ընդմիջման ժամ էր, ու գիտեք մեկ էլ այդ պահին, որ խոսքը գնաց այս ուղղությամբ, որ բոլոր են մարդիկ, որ մի կնոջ հետ են կապված իրանց կյանքով, այդ մարդիկ հիմար մարդիկ են, ես այդ ժամանակ հլը ամուսնացած պսակված մարդ չեմ, ընտանիք չունեմ, սիրած չունեմ, մեկին չունեմ դեռևս, ու պատկերացեք, այդ արտահայտությունը այնպես կպավնձի, որ իբր այդ մարդիկ հիմար մարդիկ են, որ մի կնոջ հետ են կապնում։ Դուք հասկանում եք, ես հիմա խոսում եմ այս աշխարհի փիլիսոփայության մասին, որ այս աշխարհի համար այդ փիլիսոփայությունը նորմալ է, բայց դա նորմալ չպետք է լինի Աստծո ծնված ժողովրդի համար։ Լսում եք, որտեղ մենք սեփական ժողովուրդ ենք, պատկանելություն ունեցող ժողովուրդ ենք, ու երբ որ ես այդ տեղում մի փոքր բարկացա, բայց սուր բարկությամբ, ոչ թե ատելությամբ լցված է դեպի այդ մարդ, ու ես մի պարզ բան ասեցի, ասեցի, գիտեք ինչ, այն մարդիկ, որ իրան սրբությունը հարգել գիտեն, դուք նրանց հիմար եք ասում, դուք որ ձեր սրբություն չեք պաշտպանում, բայց ձեզ ինչ ասեն, դուք տեղեր խառնել եք, դուք եք ավելի շուտ հիմար, ոչ թե նրանք, ու երբ որ ես գամ ես գործի տեղը, սրանց հետո ձեզ ձեր անունով չեմ դիմելու, ես ձեզ երեք տարով եմ կանչելու, ոնց որ դուք անարակ աղջիկներն եք կանչում, որտեղ ոչ մի տարբերություն չկա նրանց ու ձեր միջև, ու դուք չեք պատկերացու, էդի եթե Աստված չլներ տեղ, ընձի տեղը ջարդ էին, հումում կուտեին, բայց Աստվածը տեղ էր, էդի ես ինձանից չէի ասում ինչ-որ մի բան, ու գիտեք հաջորդ օրը ես գալիս եմ գործի, այդ մարդկանց հետ ինչ-որ բաներ տեղի ունեցել, Աստված ներգործություն էր բերել, ու գիտեք ոչ մեկ անվայել խոսք իրան ցույլ չէին տալիմ ներկայության մեջ, ոչ մեկ անվայել պատմություններ չէին պատմում իմ ներկայության մեջ, իրանց բերանը ասես իմ ներկայության մաքրվա ողակի, բայց հասկանում եք չէ, որ էդի իմ ներկայությունը չի տե, էդի տիրոշ ներկայությունը իմ միջոցով է տեղում, այսպես էլ դու ես քո ընտանիքում, այսպես էլ դու ես քո ազգատոմի մեջ, դու որ գալիս ես, դու սուրբ մարդ ես, դու ներկայություն բերող մարդ ես, դու քո հետ ինչ-որ մեկին բերող մարդ ես, դրա համար երբ որ ասում ա մարմնի մակարդակում են մարդիկ շնություն անում, դուք պետք է հասկանաք, դա ֆիզիկական ոլորտ ա, ֆիզիկական ես ոլորտում տեղի ա ունենում ես երևույթը, բայց ուզում եմ ձեզ համար մի քանի հստակություն բերել, ուզում եմ ասեմ, որ սեքսը, ինտիմ հարաբերությունը, դա Աստվածը ստեղծել, ու անգամ մարդկին տարբերությունը Աստվածը ստեղծել, անգամ այդ սեռական օրգանները, կառույցները Աստվածը ստեղծել,
ու ես ու դու պետք է այս կառույցին, այն որ ասում է ամաչելով մոտենանք, այլ պետք է գիտակցենք Աստվածը հենց դրա հեղինակը։ Բայց քանի որ դա դուս է գալիս իր սահմաններից որոշված, այսինքն իր ուխտի, իր նախատեսածի սահմաններից, դա փչացում է բերում, վնաս է բերում ու կործանարար ազդեցություն է բերում։ Ուզում եմ որ ես ու դու դրան չնայենք ինչպես մի բան, որի փրթե սատանայից է, այլ հասկանանք որ Աստվածը ստեղծել ինտիմ հարաբերության դերը, նշանակությունը ընտանիքի սահմանում, ամուսնական հարաբերությունների սահմանում, ոչ թե հիմա որ շատ տարածված է, որ ասում եմ ընտանիք, ես մի քիչ արդեն վախենում եմ այս արտահայտությունը ասել, գիտեք ինչի, որովհետև այսօր սահմաններ կան խախտված, որ շատ հայրեր, խորթ հայրեր ուզում են իրանց նոր ամուսնացած, ասենք կանանց հետ անշնորհ բաներ անեն։ Շատ մայրեր ուզում են այդպիսի բաներ։ Ես ձեզ լուրջ բաներ եմ ուզում ասեմ, որ դուք չխառնվեք իրար, դրա համար դա ոչ թե ընտանիքի մեջ է սուրբ, այլ ամուսինների մեջ է մենակ սուրբ։ Լսում եք, որտեղ ընտանիք մի քիչ գլոբալ հասկացողություն է։ Ընտանիքի մեջ կան երեխեք, կան հարցներ, կան փեսեք, Աստված դրա համար սահման է դնում, եթե մեկը հանկարծ աչք դնի իր հարցի վրա, կամ եթե մեկը աչք դնի իր փեսայի վրա, դուք հասկանում եք ինչերի մասին Աստվածաշունչը ասել է, նախորոք, բայց այսօր այդ ամեն ինչը խախտված է։ Դրա համար մենք ինչպես եկեղեցի խոսում ենք այս պատվերների մասին, որ հասկանանք, սա հարաբերության սկզբունքներ են, որ մենք էսի պահենք, զարգացնենք ու ավելի խորը գնանք Հիսուսի անով։ Ուրեմն, առաջին հերթին եկեք հասկանանք, որ ինտիմ հարաբերություն դա նորմալ երևույթ է ու ամուսնական հարաբերությունների մեջ, այս կոնտեքստի մեջ դա նորմալ երևույթ է։ Ինչը դուս է գալի ուխտի սահմաններից, դա մեղքա հրահրում եւ մեղքա ծնուն տալի։ Հարաբերությունները դրա համար կենտրոնական են ստեղ, ու մենք սրան պետք է ուշադրություն դարձնենք։ Ուրեմն, մեկ տղամարդ, մեկ կին, ովքեր իրար հետ ամուսնական ուխտ են կնքել, այս հարաբերությունը միայն այդ դեպքում մաքուրը համարվում, եւ դրանից դուրս նա չի կարա մաքուր համարվի։ Դրա համար եթե մեկը դեռևս ամուսնացած չի, թող շատ չմտածի դրա մասին։ Պետք է չի արտնացնի անիմաստ այդ բորբոքումը իր ներսում։ Եթե Աստված հոգ տարավ եւ նախատեսես, որ դու փսակվես, դու կփսակվես այն ժամանակ, եթե կարթնանա, պետք չի, որ դու այլև այլ գործողությունների միջոցով արտնացնես այդ գիրքը քո ներսում։ Լսում եք, դրա համար ուզում եմ մի քանի բան կրքի մասին ասեմ։ Գիրքը ինչ է իրանից ներկայացնում։ Գիրք բառը հունարերում էպիտեմիու բառնա, ու այս բառը թարգմանաբար նշանակում է խորը ցանկություն։ Այն որ ասում է ստրաստնեյ ժելանիե։ Բանից պարզվում է հունարենում այս բառը թարգմանվում է ինչպես գիրք։ Ինչպես փոխդ։ Այսինքն գիրք մի բուրըն ցանկություն, մի խորը ցանկություն, որը մարդու մեջ Աստծուց է դրված, բայց երբ որ իր սահմաններից դուս է գալի, որ սահմաններից, ասա ուխտի սահմաններից, ինքը վերածվում է մի անսպար բորբոքված աղբյուր, որը չես կարա հագեցնես։ Ու այդպես եղավ Ադամի Եվայի դեպքում։ Գիտեք ինչու, որովհետև երբ որ իրանք տեսան, ասումա տեսան, որ աչքերի համար հաճելի է, մարմնի համար ցանկալի է, եւ ինչ արեցին, վերցեցին, օգտվեցին։ Այս նույն բառով ներկայացումը նաև Հիսուսի մասին եղած այդ ցանկությունը բացահայտելով։ Եկեք կարդանք այդ տեղը։ Ուրեմն Ղուկասի 22-ի 15-ում գրված է հետևյալ արտահայտությունը։ Եվ նրանց ասեց Հիսուսը. «Ցանկանալով ցանկացա, որ ձեր հետ անցկացնեմ այս զատիկը»։ Իր աշակերտներին ասում. Դուք պատկերացեք, այս բառը «ցանկանալով ցանկացա» օրիգինալ լեզվում գրված է խորը ցանկությամբ, գիրքա գրված, ու հետաքրքիր գիտեք որնա, որ այդ ցանկությունը Հիսուսը կառավարում էր ճիշտ բաների համար եւ ոչ թե չար բաների համար։ Ովը փափագուն խոր Աստծո հետ հանդիպում ունենա, էդի հենց այդ զգացողությունն է։ Իսկ ովը ձեզանց փափագուն շնություն անի, ծիծաղելու է, չէ՞։ Ես լուրջ բան եմ ասում։ Բայց երբ որ դու էսի չհասկացար, մեկ էլ կտեսնես, որ էդի փափագիա վերածվում, ու էդի մեկ էլ էդ թվում է լրի սխալ ուղությամբ, ու դու ակտիվացնում ես այդ
զգացմունքդ քո ներսի լրիվ սխալ նպատակներով ու դու ընկնում ես ծուղակի ու սպառվում ես դրա համար մեկ էլ ինձ հալնում որ չես կարողանում հագինաս անընդհատ սա ծուղակա որ արտնացել է սխալ ուղությամբ ուրեմն Հիսուսը դրական իմաստով այս բանը բացահայտում է մեզ համար որ ամեն մի մարդու ներսում շատ խորը ցանկության զգացմունք կա երբ որ այդ ցանկությունը արտնանում է Աստծո հետ հանդիպումների համար գիտեք այս երևույթը որտեղից էլ կարանք տեսնենք հիշում եք Մարիամը որ ինքը եկել էր որ Հիսուսին հանդիպի ու հանկարծ հայտնաբերում է Հովանեսի մեջ գրված։ Հայտնաբերում է որ Հիսուսը այնտեղ չի։ Ու ինքը ընկած պարտիզ բանա տես մի հատ մարդը ասում է ասա որտեղ է Հիսուսը։ Ասա որտեղ է Հիսուս, ես ուզում եմ իրան ճանաչեմ։ Ես ուզում եմ իրան գտնեմ, ես ուզում եմ իրան բացահայտեմ։ Սրանք խորը ցանկություններ են, խորը փափագներ են, որոնք ճիշտ ուղությամբ գործածվելով նրանք կարան իրականում դրական արդյունքներ բերեն։ Գիտեք, երբ որ մարդիկ ընկնում են նմանատիպ մեղքերի մեջ, օրինակ շնություն են անում, կամ ասենք որևիցե մի տենց անմաքուր հարաբերություններ են ունենում, գիտեք ինչ է կատարվում, նրանք ոչ մեկի չեն ուզում կիսվեն։ Ու զարմանալիա, գիտեք որ փաստը, եթե դա նորմալ բան է, նրանք պետք է որ կիսվեն ինչ-որ մեկի հետ, բայց իրանք ասում են ոչ մեկը ինձ չի հասկանա ու ծածուկ են պահում։ Ոնց չեն հասկանա, շատ անգամ ասենք, եթե մեկը ընկելա մեղքի մեջ չի գալի, մի հատ հովետ խոսա, կիսվի, ասի ընկել է մեղքի մեջ, ոնց անենք, ես հարցը ոնց կարամ լուծեմ, ես դրա անից չեմ կարողանում հանգիս մնամ։ Պատկերացեք, մի ծառայության նստած էինք ու այդ ծառայության ժամանակ ես խոսում էի որոշ բաների մասին ու մեկ էլ նկատեցի, որ կողքս մի աղջիկ ուղակի լացալնում, որ այնտեղ այդ Վլադի Կովկասում ուղակի լացանում մի հատ գեղեցիկ տեսքով սիրուն հակուկապով մի հատ անձնավորություն բայց լացանում այդ սաղ ընթացքում լաց եղավ մեկ էլ վերջում խնդրեցին որ եթանք առանձին ու երբ որ գնացինք առանձին իր ոնց որ խնամակալներ մեծ մի ուրիշ ծառայող կիներ ու երկուսով մենք գնացինք առանձին միտեղ այդ սենյակում ու իրար այդ որ զրուց էինք անում դուք պատկերացեք ինքը այդ բանի զոհեր դառը ու արդյունքը այն էր, որ ինքը ուզում էր իրան վերացնել ու դրա հետևանքով պատկերացեք շատ լուրջ վնասների մեջ էր հայտնվել։ Եթե դա նորմալ բան լներ, Աստված չէր ասի, գնացեք, օշնում եմ ձեր շնություն անելը։ Հասկացեք, եսի տարբերություն Աստված ընդհակառակ ասում է զգուշ եղի, մի շնացի։ Նա քեզ օգնություն է տալիս, որպեսզի դու հասկանաս, քո սահմաններից դուրս չգաս, երբ որ քո սահմաններից դուրս ես գալի, դու դուրս ես բացում օտար բաների համար։ Ու դրան գալիս են սկսում են կողոպտել։ Ուրեմն, եթե մենք այս բանին ուշադրություն դարձնենք, մենք պետքա հասկանանք։ Գիտեք ինչի շատ անգամ մարդիկ չեն գալի Հիսուսի մոտ։ Որովհետև իրանք մտածում են, որ մեզ չեն հասկանա, եթե մարդիկ մեզ չհասկանան, Հիսուսը առավել եւս չի հասկանա։ Ու գիտեք հիմնական տրամաբանությունը ինչի հետ է կապված։ Դե Հիսուսը շնություն չի արել, որ ընձի հասկանա։ Ինքը չի հասկանա, որ ես այդպես հակում ունեմ անառակ ֆիլմեր նայելու։ Ինքը ինձ չի հասկանա, որովհետև ինքը դες բաներ չի վերապրել։ Բայց եկեք մենք ճիշտ մտածենք, Հիսուսը ինքը եղել է մարդ, զարգացել է ինչպես պատանի ու այս ամբողջ ընթացքի մեջ նա հասունացել է սերապես նաև երիտասարդ է դառել, հասուն տղամարդ է դառել, բայց այս ամենի մեջ նա կարողացել է կառավարի իր երևակայությունը, կարողացել է կառավարի իր զգացմունքները, կարողացել է կառավարի եւ ոչ մի բանին տեղ չի տվել, անմաքուր բաների դուր չի բացել, բայց ինքը գիտի այդ ամեն զգացմունքները, որ հաճախակի մենք դες բաների միջով անցնում ենք, ու նա այդ ամենի մեջ կարա քեզ հասկանա, եթե դու Հիսուսի մոտ գաս, ոչ թե գաս իրան ասես, դե հասկացի ինձի, ես էլ իմ խաչնա, ես չեմ կարող առանց սրա։ Հասկացեք, այսպես չպետք է լինի։ Եթե դու գիտակցես, որ դա սխալ բան է, դու կհասկանաս, որ իր օգնության կարիք կունենաս։ Նա քեզ ամենից լավ կարա հասկանա, որտեղ ինքը մարդացել է հենց այդ նպատակով, որ կարողանա քեզ հասկանա, որ քեզ կարողանա օգնի եւ ուղություն տա եւ քեզ բարձրացնի Հիսուսի անունով։ Ամեն։ Հալելույա։ Եկեք շարունակենք։ Շարունակենք այդ հալ առաջ մի քանի բաներ էլի ուշադրություն դարձնենք։ Շատ-շատ կարևոր է, որ մենք այս բանին մեր սրտերի մեջ տեղ տանք, որ Հիսուսը ինքը մարդ է դառել հատուկ նպատակով, որ բոլոր այդ զգացմունքներին ծանոթ լինի, որ հետո կարողանա քեզ նմանատիպ ոլորտներում, որտեղ դժվարություն կլինի, այսինքն կախվածություններ կլինեն, օրինակ մարդը կարողա բանը կնամոլ լինի, հա, կնամոլ գիտեք ինչ է նշանակում, որ ամեն կնոջ հետևից նայում է, ծուռ մտքեր ունի, այսի կոչվում է կնամոլ, այսինքն մեկ-մեկ էլ կան նաև կանայք, դրանք չգիտեմ ոնց են ասում, դրանք էլ երևի տղամոլ կլնեն, հա,
ես միշտ կնամոլ բառն եմ լսել, բայց տղամոլ չեմ լսել։ Բայց այդպես բաները այսօր շիլաշփոթ էս հասարակության մեջ ելնում։ Ես ու դու պետքա զանազանենք, որ Հիսուս այդ ամենի մեջ եղել է, որ ինձ ու քեզ կարողանա օգնություն ցուցաբերի։ Ամեն։ Գիտեք, մի գուցե ինչ-որ մեկը լսած կլինի, ես կուզենամ էսի բարձրաձայնեմ, որովհետև ես ինքս լսել եմ, դրա մասին անգամ մարդիկ, երբ որ աշխարհի մարդկանց հետ շփվել եմ, իրանք այդպես բաների մասին ասել են, որ իբր Հիսուս ինչ-որ մեկի հետ եղել է, Մարիա Մագդաղենացու հետ եղել է, ու իրանք իրար հետ ինտիմ հարաբերություններ են ունեցել, սենց փիլիսոփայություններ, գիտնականները տարածել են, բայց դա ոչ մի ձևով չի հաստատվում, ոչ գրվածքներով եւ ոչ պատմական այդ թղթերով, որոնք Աստված ինչի օգտին խոսում են։ Ու շատերը այդ ձևի հաղորդումներ են անգամ կազմակերպում ու ներկայացում են, որ իբր ինքը տենց կյանքա ունեցել, բայց դա սուտ է, դժողքից եկած։ Ու այդպես մտքեր հանկարծ ձեր ներսով անգամ չանցնի, երբ որ կլսեք, որ փորձեք հասկանալ կամ փորձեք պրպտեք բացահայտեք, դուք ուղակի ծուղակը կհայտնվեք։ Հիսուսը շատ մաքուր մարդ է եղել, դրա համար ինքը կարա քո կյանքում քեզ օգնություն ցուցաբերի։ Ամեն, նա գիտեր այդ ամեն ինչը հաղթել, դրա համար ինքը լավագույն օգնությունն է ինձ եւ քեզ համար Հիսուսյանով։ Հալելույա։ Ուրեմն, եթե հետեւություն անենք այս ամեն ինչից, մենք կարող ենք հասկանանք, որ շնությունը տեղի ունենում մարմնի մակարդակում, թեպետ եւ Աստված ինտիմ հարաբերությունը ստեղծել է հենց ինքը, եւ ինքը տվել է այդ բանը, որ ուխտի սահմաններում նա ակտիվանա եւ օրհնություն ու բերկրան կլինի յուրաքանչյուր ամուսնական զույգերի համար Հիսուսի անունով։ Երկրորդ հետեւությունը, որ ես ուզում եմ անեմ, դա շնչի ոլորտն է։ Մարդիկ մեղք են գործում, նաև շնություն են անում շնչի ոլորտում, իրանց մտածմունքի աշխարհում, իրանց զգացմունքների աշխարհում։ Լավ, երբ որ ասում եմ շունչ, մենք պետք է հասկանանք, որ շունչը բաղկացած է երեք կարևոր բաղադրիչ մասերից, դրա մեջ մտնում է քո բանականությունը, որ մտածելակերպ ունես, տրամաբանելու հակում ունես, դա բաղկացած է քո շնչի էմոցիաներից, շունչը, եւ դա բաղկացած է նաեւ քո կամքից, որտեղ դու որոշումներ ես կայացնում։ Լավ, քո որոշումները միշտ հիմնված են ըլնելու կամ քո էմոցիաներից եկած ազդեցության ու հիմքի վրա, կամ քո որոշումները կայանալու են քո տրամաբանության հետևանքով։ Մեծամասամբ գիտեք, իրականում ես մի բան եմ հասկանում, որ երբ որ մենք սենց քարոզում ենք, խոսում ենք, այս ամեն ինչ բացատրում ենք, պատմում ենք, դա կապ ունի քո շնչի աշխարհի հետ, որպեսզի դու վերջիվերջո որոշում կայացնես, որպեսզի դու քո կամքը ճիշտ բաների մեջ դնես եւ ոչ թե սխալ բաների մեջ դնես, որ քո էմոցիաներին համապատասխան բանաբերվում կամ քո տրամաբանության համապատասխան խոսքեր են ազատագրում, որ դու կարողանաս տրամաբանես, թեթեւ ու ծանր անես ու կարողանաս իրականում վերջի վերջո որոշում կայացնես, որ բանի օգտին դու քո կյանքը կզարգացնես եւ չես զարգացնի։ Ամեն մի բան մարդը ընտրություն անում ու դրա մեջ իր կամքը ընդգրկված է, իր զգացմունքը ընդգրկված է եւ իր միտքը ընդգրկված է։ Ուստեղ մենք ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք, որ մարդը կարա այս ոլորտում նույնպես շնություն անի։ Առակած 6:32-ը այսպես է ասում, ուզում եմ կարդամ 32 խոսքը եւ 33, ասում է, բայց կին պղծողը անմիտ է, իր հոգին է փչացնում։ Ուշադրություն դարձրեք, սա չի վերաբերվում ամուսնական հարաբերությունների, սա վերաբերվում է արդեն ամուսնություն կոնտեքստից դուրս եղած հարաբերություններին։ Ուստեղ մենք տեսնում ենք շատ ռեալ, որ Աստծո խոսքը երկու բանով բացատրություն է տալիս նմանատիպ երևույթները։ Համար առաջին, նա ասում է անմիտ է, երկրորդ ասում է փչացնում է իր հոգին։ Ով որ անի այս, նա վերք եւ անարգանք կգտնի եւ նրա նախատինքը չի ջնջվելու։ Դուք պատկերացեք, մարդիկ անընդհատ այդ երևույթի հետ կապ ունեն, մտավոր։ Ու ես այն օրը մի հատ օրինակ բացատրեցի, եղբայրներով նստած էինք, ու ասում եմ, պատկերացեք, ոնց է դա տեղի ունենում, մարդու մտքի աշխարհի մասն է ասում։ Ասում եմ, պատկերացեք, մի տեղով դու գնում ես, հանկարծ աչքդ մի հատ նկար է կտրում։ Երկրորդ անգամ այդ նույն տեղով անցնում ես, էլի աչքդ կտրում է այդ նկարը։ Երրորդ անգամ ասում ես, այդ տեղում աչքդ նորից կտրում է այդ նկարը։ Արդեն երրորդ անգամ այդ տեղում չանցնես, արդեն երևակայական աշխարհումդ արդեն դու այդ տեղի մասին հիշատակի երևույթ ունես ու հետաքրքրություն ա սկսում ակտիվանալ, երբ որ այդ մտքերին տեղ ես տալի, ու հետո ի՞նչ ա կատարում, դու սկսելու ես հետաքրքրվել, որ այդպիսի նկարներ տեսնես։ Հետո անցնում ես մի որոշ ժամանակ, պատկերացեք այդ նկարը տեղից հանածա, բայց դու այդ տեղով անցնում ես, արդեն հիշողությունը քեզ հետ խոսում է, որ այդ տեղում մտես նկարը եղել, թեկուզ այդ նկարը արդեն չկա։
Ու այսպես քո մտքի աշխարհը շատ կարևոր դեր է խաղում շնության ակտիվացման գործի մեջ։ Երբ որ քո միտքը տրվում է օտար բաների, դու սկսում ես տրամաբանել։ Երբ որ էմոցիոնալ բաներ են սկսում տեղից ակտիվանալ, դու սկսում ես այդ էմոցիաներին տվել։ Եվ վերջի վերջո քո կամքը գիտակցաբար որոշում ես կայացնում, ներդնում ես, այդում ես սխալ բան նայելու կամ սխալ բան ակտիվացնելու։ Լսում եք, շունչը դրանով իսկ ներգրաված է այս ամենի մեջ։ Ուրեմն, այս մի հատ հատվածը, որ ասում է, ինչ է տեղ ունենում, որ նա փչացնում է իր շունչը։ Մի թարգմանության մեջ գրված է, որ իր շունչն է փչացնում։ Ոչ թե հենց ուղի հոգին, բայց շունչն է փչացնում, բայց այսի վերջի-վերջո հոգուն էլ է կպնելու։ Բայց եկեք ուշադրություն դարձնենք այս արտահայտության հետ կապված։ Մեր հոգին փրկված է, ուշադրություն դարձեք, այն պահին, որ դուք Հիսուսին հրավիրել եք ձեր կյանքի մեջ Տեր ու Փրկիչ, հենց այդ պահին վերստին դուք ծնվել եք։ Ձեր հոգին փրկությունը ձեր կբերե։ Ձեր մարմինը օրերից մի օր կփրկվի, երբ որ Հիսուսի երկրորդ գալուստը կլինի։ Բայց ձեր շունչը հիմա է փրկվում։ Մեկ այլ խոսքերով, երբ որ դուք լսում եք քարոզներ, երբ որ դուք խորում եք, մտորում եք Աստծո ասածների վրա, ձեր շունչը նորոգվում է, մաքրվում է, վերականգնվում է, դուք սկսում եք փրկել ձեր շունչը։ Ձեր շունչը սկսում է փրկության մեջ ակտիվանալ, ձեր մտածելակերպը փոխվում է ձեր ժամանակ։ Սա շատ հետաքրքիր է։ Իմացեք, ինչ եք մտածում, ինչ եք զգում, ինչ որոշումներ եք կայացնում։ Դա ձեր ինչի ոլորտին է, ինչ ինֆորմացիա է գալի, ինչ զգացմունքներ ես ունենում, ինչ ես դրանց մասին մտածում, վերջի վերջո դրան համապատասխան որոշում ես կայացնելու։ Հասկանալի է։ Հիմա պատկերացեք, դու կարող ես ծրագրավորել, որ այսօր եթաս մի հատ սխալ բան նայես, ու գիտես այդ մթնոլորտի մեջ գտնվես, անգամ տիրոջ տան մեջ գտնվես, ինչ որ խոսվի քո կյանքի մեջ, եթե դու ծրագրավորել ես, էմոցիա ես դրա մեջ, տրամաբանություն ես դրել, անգամ կամքդ արդեն դրան տվել ես, դու այսօր ստեղ նստելով չես լսի ինչ որ ես հիմա ասում եմ քեզ։ Բարից բուն իմաստով, դու որովհետև ծրագրավորել ես, բայց եթե այսօր դու խորակետ լնես, բանը չհասցնես իր տրամաբանական արդյունքին, դու կարաս այսօր փրկության օր ունենաս նաև, քո մտքի համար, քո որոշումների համար և քո ընտրությունների համար, սրանք կարևոր են, սրանց պետք է ուշադրություն դարձնենք, հալելույա։ Ուրեմն, եթե մենք այս բաներին մտիկ ենք տալիս, մենք տեսնում ենք, որ Աստված ինչ-որ մի փոփոխություն ա բերում։ Ուրեմն, այս կործանել բառը եբրայերեն բառարանից, եբրայերեն բացատրությունից, գիտեք ինչա նշանակում։ Եկեք մի քանի արտահայտություններ անեմ, որ ասում ա, մեկը փչացնում ա իր հոգին, ռուսերեն գրված ա, կործանում ա իր հոգին։ Այս կործանել բառը, սենց ա եբրայերեն թարգմանությունից, քանդել, ջարդել, փչացնել, կոտրել, վիրավորել և փտելու աշճանի հասցնել։ Դուք պատկերացնու՞մ եք, փտելու աշճանի հասցնել։ Այ թե ինչ է տեղի ունենում, երբ որ մարդ իր ներսի մեջ այդ շնությանը ակտիվացում է բերում, կամ այդումա ֆիզիկական ակտի։ Այս երկու բաները իրար հետ շահկապված են։ Չես կարա ասես, ես շնություն եմ արեմ արմենիմիտ, բայց իմ միտքը սուրբ է, մաքուր է, ես դրա հետ ոչ մի կապ չունեմ։ Այդ մենակ ֆիզիկական մակարդակում է եղել, ես փրկված եմ, խապկանք, դու երայի մաս կարույս ես, դու չես կարա մասնատվես, դու շիզոֆրենիկ հո չես, դու չես կարա մասնատվես, դու չես կարա ասես մարմինս թող ընդեղ լինի, հոգիս մեկ Աստծո հետ է, նա չի կա, այսպես չի լինում, մենք երայի մաս ենք ու մենք միասնական ենք, մենք իրարից չենք մասնատվում երբեք։ Աստված դրա համար ծրագիր ունի փրկելու քո հոգին, երբ որ դու իրան հրճակել ես քո կյանքի մեջ։ Նա ծրագիր ունի, որ քո միտքը նորոգվի, և նա ծրագիր ունի քո մարմնի հետ կապած, որովհետև ինքն է քո մարմինը ստեղծել, և քո մարմնի հետ կապած օրերից մի օր մի ուրիշ ծրագիր ունի, որ պետք է փառավոր մարմին հագնես, բայց մի մարմին հագնես։ Ուզում եմ ուշադրություն ձեր գրավեմ այս կարևոր հայտարարությանը, որ որոշ մարդիկ, նրանք որոշումներ են կայացնում իրանց զգացմունքների վրա հենվելով, որոշ մարդիկ որոշումներ են կայացնում իրանց տրամաբանության վրա հենվելով, երկուսն էլ իրանց բնույթով ճիշտ են, որտեղ ինչ որ մի բան իրանց առաջնորդում է, ու մենք ստեղ տեսնում ենք, որ Աստված այս դեպքում, այն դեպքում մեկին կարող է էմոցիոնալ, կարող է ես մի հատ պատմություն հիմա պատմեմ, էդի ձեր էմոցիաների վրա ազդի, ու դրանից ինչ-որ մի բան ըլնեք, կարող է մի հատ տրամաբանական բան պատմեմ, դուք պատկերացեք, դրանից արդեն ձեր միտքը հայելի ճիշտ ասում, էլ էմոցիան չէ, հայելի ճիշտ ասում, էդի քո տրամաբանությունը այդպես արձագանքում։ Օրինակ եթե ասեմ, պատկերացեք մի պատմություն, որտեղ ասենք էմոցիաներն եմ շարժում, չէ, որ ասենք մի կին ոնց է կանգնում իր երեխու փրկության համար, ու օրերից մի օր այդ երեխեն փրկվում է, ու պատկերացեք ինչ ուրախություն է տան մեջ գալի, դուք պատկերացեք, ձեր հույզերը սկսում են ոգևորվել,
վախ երանի Տեր, իմ երեխեքն էլ փրկվեն։ Դու ստե տրամաբանություն, դու քո զգացմունքներն ես արդեն ակտիվացնում։ Բայց պատկերացեք, այն որ ասում է, երկուսին գումարած երկուսին ի՞նչ անում, դե 4 էլի, հո 5 չի։ Տրամաբանությունը, վերջի վերջը դու հասկանում ես, ես ընտրություն եմ կայացնում, որ երկուսին գումարած երկուս 5 չի անում, 4 է անում։ Օպա, իսկ արդեն տրամաբանության հետ կապված բանը։ Պատկերացեք մի անգամ մենք գտնվում ենք պրոստը մտքիս եկավ ես վկայությունը, դրա մարեմ ուզում պատմեմ։ Համեր մի քիչ ցրենք մտնոլորտը, որ շատ լարված չլնենք։ Դուք պատկերացեք ինչներ է դակ։ Մենք գտնվում ենք Շվեդիայում, այնքան ուժեղ է այդ վկայությունը, շատ ավելի չեմ պատմեց վկայությունը։ Ու մեկ էլ ծառայության ժամանակ խոսք հանչում զոհաբերության մասին, այդ պահին Հովրիտանա կանգնած, Սուսանանա կանգնած ու ես եմ կանգնած։ Մեկ էլ Հովրիտան թեքվում է մեր կողմ, ասում է՝ ուզում եք սեմ ցանելու համար։ Դե որ մի խելոքը չի ասի, չեմ ուզում։ Մենք ասենք հա ուզում ենք։ Ուրեմն պատկերացեք, Հովրիտան հանում է 10 կրոն Սուսանային տալի, 10 կրոն ինձ է տալի, սեր։ Ոչ թե այդ համդրանով մի հատ կոնֆետ առնեմ, սեր ցանելու համար։ Ու գիտեք ինչն է հետաք, երբ որ ես այդ սերմը ցանում եմ այդ վեդրոն, որ անցնում է, երբ որ գցում եմ աչքիս առաջ, մի հատ թղթադրամա, ճիշտ ասած ես իրաց փողը 100 կրոնը չէի տեսե։ Ես որ գցում եմ եկել աչքիս առաջ, մի հատ 100 կրոնը նկարագրվում։ Այդ պահին իմ կողքը մի հատ շվեդա կանգնած։ Գիտեք, հենց այդ զոհաբերությունը վերջանում է, դույլեր անցում են, այս մարդը մեկ էլ թեքվում է իմյան, ձերքը պարզում է, ու ես ձերքս պարզում, գիտեմ թե բարևում եմ այդ, ու ձերքի մեջ մի բան է դրածելում, թողում եմ ձերքի մեջ, իր ձերքի հետ է քաշում, ու ասում է՝ «Տեր օրհնիկ ես, Տեր օրհնիկ ես»։ Դուք պատկերացեք, ես դնում եմ ջեբը, բայց ո՞տե չեմ բացում։ Հենց մեմ դուս բացում եմ, տեսեմ այդ 100 կրոնը։ Թղթադրամ։ Այդ կարքի ցանկսը հունց կկարա արագանա հենց տեղում։ Ու գիտեք ինչն էր ինձ զարմացրեց։ Որ ցանկսը կարի այդքան արագ լինի։ Երբ որ սերմը ցանկս եւ հունց, երբ որ սերմը դու ակտիվ ես պահում, ճիշտ է։ Նոր Տիգրանը որ խոսում էր, ես ոնց որ հիշեցի այս միտքը։ Հիմա տեսեք, ելի եմ ուզում ուշադրություն դարձնել։ Գիտեք ինչի պատմեց այդ պատմությունը, որտեվ էստեն նստած հիշեցի։ Ուրեմն էդի պետքա պատմել անպայման։ Եթե չհիշեի, չի պատմի, լուրջ եմ ասում, բայց քանի որ էդի արթնացավ, ուրեմն ես հասկանում եմ, որ Տերն է արթնացրել, դրա մասին պետքա անպայման ասվի։ Միգուցե մեկի համար էդի օգնություն կլինի։ Հալելույա։ Լավ, եկեք շարունակենք մեր շնչի ոլորտի մասին խոսալ։ Ուրեմն, ուզում եմ ուշադրություն դարձնեք, որ մենք ուխտի մեջ ենք Աստծո հետ, ասա ուխտի մեջ եմ Աստծո հետ։ Եվ ուխտի մեջ են, ովքեր ամուսիններ են, թող ասեն ուխտի մեջ եմ իմ կնոջ կամ ամուսնու հետ։ Լավ, հիմա լսեք, ուշադրություն դարձեք, ստեղ մի կարևոր բան եմ ուզում ասեմ։ Ամեն մի անվայել միտք, որը դուս է գալի քո ու Աստծո հետ եղած ուխտի սահմաններից, դա մեղանչական է։ Եթե դու դրան տրվեցիր, դու հասնելու ես դրա տրամաբանական արդյունքին։ Նորից եմ ասում, ամեն մի անվայել միտք, որը քո մեջ գալով ու դուսա քո Աստծո հետ եղած ուխտի սահմաններից, դա արդեն մեղանչական է, ու եթե դրան դու տրվում ես, դա քեզի հասցնելու իր տրամաբանական արդյունքին, որը արդեն վնասն է։ Նույն բանը ուզում եմ ասեմ նաև ամուսնական ուխտին։ Ամեն մի անվայել միտք, որը դուս է գալի քո ու ամուսնու թեղած այդ ուխտի սահմաններից, դա մեղքը համարվում։ Գիտեք, սկիզբն է մեղքի։ Որտեղից ենք մենք այս բանը հասկանում։ Մինչև այդ տեղը ես ձեզ համար կարդամ, կամ եկեք այդ տեղը կարդանք։ Եկեք ուշադրություն դարձնենք Մաթեոսի 5-րդ գլխում եւ 27-րդ խոսքում, որ Հիսուսը հաստատում է այս բանը։ Նա հաստատում է մեր կյանքների համար, որ մենք զգուշ լինենք, հաստատում է, որ մենք մեր հարաբերությունների մեջ ուժեղ լինենք, ուղիղ լինենք։ Ուրեմն, եթե կարդանք իրար հետ Մաթեոսի 27-28 խոսքերը 5-րդ գլխի, այսպես ասում. «Լսել եք, որ ասվեցավ առաջիներին, թե շնություն մի անիր»։ Առաջիները դա հին լսարաններ, որ լսել են այս պատվերը։ Հիմա երկրորդ լսարանը, որ արդեն Հիսուսն է խոսում, դա արդեն նոր մարդիկ են, նոր, ասա նոր, մենք ենք։ Տեսեք, Հիսուսը նոր լսարանին ինչ ասում։ Այսպես է ասում. «Բայց ես ասում եմ ձեզ, ամեն ով որ մի կնքա վրա մտիկ տան նրան ցանկանալու առումով, նա արդեն շնացավ նրա հետ իր սրտի մեջ»։ Դուք հասկանում եք, եսի շնչի ոլորտն է նկարագրում Հիսուսը։ Նա նկարագրում է, որ հնարավոր է, որ մարդը իր մտքի ու զգացմունքների աշխարհում ինչ որ մեկին պատկերացնելով նրա հետ հարաբերություն ունենա։ Դա կոչվում է երևակայության խաղ, որը մեկ այլ խոսքերով ասած ֆանտազիա է կոչվում։
Ֆանտաստիչեսկի բառը, այսի նշանակումը անսանց մտքի պտուղ։ Երբ որ այդպիսի մտքեր գալիս են, դու չես սանձում, քո երևակայությունը կարողություն ունի էսի զարգացնելու։ Դրա համար քո շնչի ոլորտում եկեք այս բանն ուշադրություն դարձնենք։ Երբ որ դու երևակայության մեջ չես սանձում, դա հնարավոր է, որովհետև Հիսուսն է ասել դրա մասին. Մարդը մեկին ցանկացավ իր ներսում, իր մտքի աշխարհում, այդ նշանակում է, որ արդեն շնություն արեց։ Այդ ի՞նչ է բացահայտում ես։ Անսանց երևակայության կառույցի մասին է խոսում մեր մեջ, որը մեր կողմից չի կառավարվում, մեզ հաճելի է դառնում էդի։ Ու անկեղծ ասեմ, հաճախակի մարդիկ տրվում են այդ երևակայության, ու գիտեմ, որ ոչ մեկ էդի չի տեսնում, բայց հո Աստված է տեսնում, մի որոշ ժամանակ հետո դա արդեն երևացող է դառնալու։ Այդ ինչի համար Աստված, որ ասում է, ուղ տարա աչքերիդ հետ, կամ ասում է, կառավարի քո ներքն աշխարհում եղած երևույթները։ Հիշում եք այդ նույն բանը Աստված ասեց Կայենին, երբ որ բորբոքված էր։ Բայց նա չկառավարեց իր երևակայության աշխարհը, որտեղ ինքը իր երևակայության մեջ արդեն սպանեց իր աղբորը, ու հետի հետո պտուղի վերածվա ֆիզիկական ակտի։ Նույնն է նաև այս հարցում։ Երբ որ դու չկառավարես քո երևակայության աշխարհը, ինքը անսանց մտքի արդյունք է տալու քեզ, ու դու քո ներսում շնանալու ես, ու դու ամեն բան անելու ես, որ տիրանաս այդ մարդուն։ Այ թե որտեղից է լինում, որ մարդիկ նաև բռնաբարություն են անում հակառակ օղակներին։ Էսի լուրջա, դրա համար պետք է սրան ուշադրություն դարձնենք։ Ուրեմն, շնչի մակարդակում տեղի ունենում էս երևույթը։ Պատիֆարը մի մարդ էր, որի մոտ Հովսեփը ծառայում էր, հիշում եք, էդի գրվածը 39-րդ գլխում ծննդոց գրքի, ունտեղ նկարագրվածը, որ Պատիֆարի կինը ինքը երկար ժամանակ սենց բան էր անում, նայում էր Հովսեփին, զննում էր Հովսեփին, մտածում էր իր մասին, նա աչքերով էր նայում, նա անթատ ինֆորմացիա էր ընդունում Հովսեփի վրա նայելով, ու հետո ինչ արեց, բռնադատեց, որ իր հետ պարկի։ Ինչ արեց Հովսեփը, առաջի կորինթացիների 6-րդ գլխի հետ խոսքին համապատասխան արեց, որ ասում է, փախեք բռնկությունը, նա թողեց ու փախավ։ Նա չասեց, այ քուրիկ ջան, դու հասկանում ես, դու ճիշտ բան չես ցանկանում։ Նա չփորձեց բացատրի, էդի տեղը չի բացատրելու, նա թողեց ու փախավ։ Խնդրում եմ, հանկարծ չփորձեք մեկին բացատրեք, լինի տղակ, լինի կին, չփորձեք էդի բացատրեք, էդի բացատրելու բան չի, որ դու կարողանաս հենց այդ մթնոլորտի մեջ բացատրես։ Մարդը պետք է իր բանի մեջ ընկնի, հլնի։ Եթե որոշ մարդկանց կարաս, եթե քո հովանու տակ են, կարաս օգնես, օգնի, բայց պետք է հասկանանք, էսի լուրջ բաներ են սրանց հետ կապված։ Դավիթ անգամ իր աչքերով նայեց, հիշում եք, իր տան վերնատնից նայեց, ու ինչ արեց, Բերսաբեին լոգանք ընդունելուց նկատեց, ու երբ որ Բերսաբեին կանչեց, ինձ զարմանալի էր, գիտեք որ պահը, որ այս կինը կարար մի բերան ասեր, Դավիթ ջան, դու խախտում ես անում, դու հիմա ճիշտ չես։ Բայց հավանաբար, որ այս կինը իր ներսում համակրանք ուներ Դավիթի նկատմամբ, ու դրա համար հանգիստ տրվավ Դավիթին, հետո ինչ որ թագավոր էր։ Ու մենք տեսնում ենք, որ մեկին չես կարա գցես ջուրը, մեկին արդարացնես, երկուսն էլ նույն բանի մեջ եղան, բոլորը սխալ թույլ տվեցին, բոլորի հետ էր կապված այդ երևույթը, բոլորը, թե Բերսաբեն իր հերթին, թե Դավիթ իր հերթին, նրանք մի ակտ արեցին, որը իր հետևանքներով ակտիվացավ ու շատ-շատ կործանարար ազդեցություններ բերեց։ Ամեն, ուրեմն, ուշադրություն դարձնենք այն փաստին, որ մեր մտքի աշխարը, երբ որ սկսում է օրինակ բորբոքվել, չէ՞, գիրքը երբ է սկսում բորբոքվել մարդու կյանքում, գիրքը սկսում է բորբոքվել, երբ որ մարդը սկսում է նայել։ Հոբի 31:1-ում շատ հետաքրքիր բան է արտահայտում, միտք է արտահայտում, ասում է, ես ուխտ արեցի իմ աչքերի հետ, հլ ուշադիր լսեք ինչ ասում, ես հիմա խոսքը արտահայտում եմ ձեզ համար, ասում է, ես ուխտ արեցի իմ աչքերի հետ, որ կույս աղջիկների մասին չմտածեմ։ Ու ասում եմ, Աստված, պրիչամ տուտ աչքերը, այսինքն ինչ կապ ունի աչքերը, եթե ինքը մտածում է ինչ-որ բանի մասին, ինչ կապ ունի աչքերը, բանից պարզում է, այդ աչքերը նայելով դու ակտիվացնում ես քո ներսում կիրքը, կիրքը ու հայացքը իրար հետ շաղկապված են, պատկերացնում եք, ինֆորմացիա է գալի մարդու ներսում, ու սա ակտիվանում է ու հետո իրան բերում է մյուս ակտին, դա արդեն մարմնավոր գործողությունն է, լսում եք,
դրա համար այս առումով երկերկոցի 3-րդ գլխի 5-րդ խոսքում մենք մի զարմանալի խոսք ենք կարդում, որտեղ հեղինակ այսպես է ասում Սողոմոնը, ասում է՝ մի արթնացրեք այդ ոլորտը, եթե դեռ այդ ոլորտը իր որոշված ժամի մեջ չի եկել կամ չի արթնացել այդ ոլորտը։ Դրա համար ասում է՝ մի արթնացրեք։ Մենք ինչ ենք տեսնում, եթե դու ուխտի մեջ ես ասում այդ, մի արթնացրեք այդ ոլորտը։ Եթե դու ամուսնական ուխտի մեջ ես, էլի մի արթնացրեք այդ ոլորտը ամուսնական ուխտից դուրս։ Որտեվ երբ որ մարդը ամուսնության մեջ չի, այսինքն ինքը դեռ ազատ մարդ է կամ աստծո այդ ուխտի մեջ է, չէ՞, երբ որ դու այդ ոլորտի մեջ ես, մի արթնացրա այդ երևույթը, եւ երբ որ դու ամուսնության մեջ ես, մի արթնացրա այդ երևույթը ամուսնությունից դուրս։ Դրանք կործանարար ազդեցություններ են բերում ու մարդիկ կարան դրանից վնասվեն։ Եվ ուզում եմ ձեզ ներկասնեմ նաև երրորդ ոլորտը դա հոգու ոլորտն է։ Հաճախակի մարդիկ իրանք ասում են, որ հոգուն չի կպնում այս երևույթները, բայց դա այդպես չի։ Այսօր խոսքը չի կարա մեզի sense բաժանի իրարից։ Այսօր խոսքը շատ ռեալ հստակ ասում է, որ մենք հոգի ենք, շունչ ենք եւ բնակվում ենք մարմնի մեջ ու մենք իրար հետ կապ ունեցող ենք։ Եթե մենք տնկված ենք երկնքում, առավել եւս աչքերս չդնեմ այս աշխարի մեջ։ Մենք պետք է աստծո հետ հարաբերությունը ակտիվացնենք, դա շատ կարևոր է։ Դրա համար եկեք ստեղ շատ կարևոր սկզբունքի մի հատ նայենք իրար հետ։ Ծննդոց երկրորդ գլուխ, մենք հիմա հոգու մակարդակում շնության մասին ենք խոսում։ Դուք նկատեցիք, մենք խոսացինք, որ մարմնի մակարդակում այդ ակտը տեղի ունենում, շնչի մակարդակում այդ ակտը տեղի ունենում, եւ դա նաեւ հոգու մակարդակում ակտը տեղի ունենում։ Ոնց է դա արտահայտվում, ոնց է այդ զգացողությունը հայտնվում, ոնց ես դու հասկանում, որ հոգու մակարդակում ինչ որ մի բան տեղի ունեցել։ Եկեք հասկանանք ոնց։ Ծննդոց երկրորդ գլխի 24-25 խոսքերում գրված է հետեւյալ արտահայտությունը։ Ասում է, սրա համար մարդ կթողե իր հայրը, ուշադրություն դարձեք, կթողե, եւ իր մայրը, եւ կհարե իր կնոջը, կհարե, ասա թողե եւ հարե։ Այսինքն թողում է մի բան, որ միանա մի բանի հետ։ Այս սկզբունքին ուշադրություն դարձեք։ Ասում է, սրա համար կթողե մարդ իր հայրը եւ մայրը, եւ կմիաբանվի, կմիավորվի իր կնոջ հետ, եւ մեկ մարմին կդառնան։ Մեկ այլ խոսքերով, նրանք մեկ ամբողջականություն են դառնում։ Էդի ոչ թե անարգում է իր ծնողներին, այլ մի կառույցից դուս է գալի, որպեսզի մեկ ուրիշ կառույցի հետ միաբանվի եւ նոր կառույց կառուցվի։ Հասկանում եք սկզբունքը։ Սա անարգանքի մասին է, որ ծնողներ ջան, չխառնվեք իրար։ Սա անարգանքի մասին չի։ Սա ավելի շատ հարաբերության մասն է, որ դու թողում ես այն հովանին, որտեղ դու մեծացել ես, եւ տեղափոխվում ես մի նոր հովանու վրա, պատասխանատու ես դառնում, որ կարողանաս կառուցես, զարգացնես։ Սա ամուսիններին վերաբերվող, հա։ Նույնը նաեւ կնոջն է վերաբերում։ Կինը թողում է իր հայրական տունը եւ միանում է, մտնում է իր ամուսնու հովանու տակ, նրանք մեկ մարմին են դառնում։ Եթե չթողես, չես կարա միավորվես։ Այս բանալին ուշադրություն դարձեք։ Երբ որ մենք սրան ուշադրություն ենք դարձում, մենք մի քանի մտքերի կարանք ստեղ տեսնենք։ Մարմին, երկուսը մեկ են դառնում, նրանք իրար հետ զուլվում են, նրանք մեկ ամբողջական են դառնում։ Լսում եք, մեկ ամբողջական են դառնում։ Ու մենք ստե տեսնում ենք, որ խորուրդ կա, ուրեմն թողել միանալ։ Այս մենակ այս մի հատ արտահայտությունը, թողել միանալ, գիտեք, նոր կտակարանում 4 անգամ հիշատակվում է։ 3 անգամ ամուսնական կոնտեքստով է ներկայացվում, 1 անգամ լիովին ուրիշ կոնտեքստում է ներկայացվում։ Եկեք նայենք հոգու մակարդակի դրսևորումները։ Ուրեմն առաջի Կորինթացից 6-րդ գլուխ 15 խոսքից եմ կարդում։ Ասում է, չգիտեք, որ ձեր մարմինները, ուշադրություն դարձեք հիմա հավատացյալ ժողովուրդ, այս խոսքը արդեն մեր կյանքի հետ կապ ունեցող թեմա է, մեր հոգու հետ կապ ունեցող թեմա է։ Ասում է այսպես, չգիտեք, որ ձեր մարմինները Քրիստոսի անդամներն են։ Անդամներ, այդի նշանակումը արդեն ինչ-որ մեկի հետ կապված են։ Ու հետո շարունակում է, ապա Քրիստոսի անդամները առնենք ու բերենք անառակ պորնոգության անդամներ սարքենք։ Լսեք, առնենք, ինչ սկզբունք ակտիվանում, թողնենք էսի, որ բերենք ինչ-որ մի բանի հետ միանանք։ Դրա համար ասում, քավլիցի։ Մեր շունչ անգամ ինքը բանը գործիք է, մեր մարմին անգամ գործիք է։ Հիմա մենք պատկանելություն ենք, ասում եմ, հիմա այս անդամները, որ պատկանում են Քրիստոսին, մենք առնենք իրանից, Քրիստոսից կդրենք եւ բերենք գործիք սարքենք պորնոգության։ Ասում եմ, քավլիցի, այսպես թող չլինի ձեր մեջ։ Ու հետո շարունակությունը 16 խոսքը նայեք։ Կամ թե չգիտեք, որ նա որ պորնիկի հետ հարում է, ուստի հիշատակվում է այդ նույն սկզբունքը, որ մենք կարդացինք ծննդոցի մեջ։ Նա որ պորնիկի հետ հարում է,
այսինքն միաբանվում է, միանում է անառակության միջոցով, մեկ մարմին է նրա հետ, որովհետև երկուսը գրված է, ասում է, մեկ մարմի կլինե։ Որն աստեղ բանալի սկզբունքը, որ պետք է ես դու հասկանանք այս հարցում, շնության հարցում, պետք է հասկանանք, պետք է մի բանը թողես, որ մի բանի հետ միանաս։ Այս դեպքում ի՞նչն ես թողում, քո կապը Աստծո հետ թողում ես, չէ՞ որ Աստված հոգի է, դու իրան հոգու մակարդակում ես շփվում, դու հոգին թողում ես, քո հոգին ուրիշ բանի մեջ ես բերում, մինչև չթողես, դու չես կարա մտնես ուրիշ բանի մեջ։ Ստեղը հենց այն բանալին, որ ես ու դու պետք է հասկանանք, որ մարդը եռաիմաց կառույց է, նա ամբողջությամբ այդ ամենի մեջ, երբ որ ընկնում է, նրա մարմինը մենակ չի, նրա շունչը մենակ չի, նրա հոգին էլ է տեղը ընդգրկված։ Եկեք տեսնենք ստեղ ինչա տեղի ունենում շարունակությունը։ Ստեղ գրված է, ուշադրություն դարձեք, որպիսի դու միանաս, պետք է անդամներդ Քրիստոսից վերցնես ու բերես դրա մեջ դնես։ Էսի շատ լուրջ է։ Ուստի կատարվում է 17-ում սենց, ասում է, «Եվ նա, որ տիրոջն է հարում, չի գրված մեկ մարմին է նրա հետ, գրված է մեկ հոգի է նրա հետ դառնում»։ Ուստեղ հենց վկայությունը նրա մասին, որ դու նաև հոգու մեջ կապ ունես Աստծո հետ։ Ու երբ որ ուզում ես այդպես մեկ ուրիշ հոգու հետ կապնվես, դու պետք է մի հոգին բաց թողես, որ մեկ ուրիշ հոգու հետ կարողանաս կապնվես։ Միտքը ընկալում եք։ Դուք հասկանում եք ինչ խորհուրդ կա ստեղ։ Դրա համար երբ որ մեկը եթում է շնություն անելու կամ եթում անառակության, նա պետքա որ առաջին հերթին թողի իր կապը այն մեկի հետ, ում հետ կապ ունի, որ նոր կարողանա եթա մեկ ուրիշի հետ, որ կարողանա իր հետ կապ ստեղծի։ Հիմա լսեք, լուրջ բան եմ ասում, վկայություն եմ ուզում ասեմ։ Շատ անգամ լինում է, որ ծնողները իրանք այս հոգու ինտուիցիան ակտիվանում իրանց ներսում։ Ոնց է դա ակտիվանում։ Երբ որ իրանք իրանց հոգում զգում են, որ ասենք իրանց երեխեքը լևի են գնացել կամ արդեն սեքսուալ ակտ են ունեցել, թե տղերքը, թե աղջիկները, ոնց են իրանք էսի բացահայտում, եթե իրանք ֆիզիկապես ոչ մի տեղ չեն եղել։ Բանից պարզվում է, այս մեխանիզմը հոգևոր աշխարհում ակտիվանում է։ Տեսեք, տղամարդը կթողի իր հորը ու մորը և կհարի իր կնոջը։ Բանից պարզվում է, շատ ծնողներ, նրանք հոգու մեջ իրանք զգում են այս երևույթը, որ այս մեխանիզմը արդեն ակտիվացված է, որ ինչ որ մեկ իրան թողել արդեն, որտեղ արդեն ինչ որ մեկի հետ կոնտակտ ունեցել, կապի մեջ համտել, սեքսուալ ակտ ունեցել։ Նկատել եք, որ երբ որ մարդիկ դեռ սեքսուալ ակտ չեն ունեցել, բայց ընկերուհի են արդեն իրանց կյանքում ունենում, դեռ այս բանը ակտիվացված չի, գիտեք երբ, երբ որ իրանք գալիս են պսակադրության այս ուխտի մեջ, ու երբ որ այսի ակտիվանումը նոր այդ ժամանակ ծնողները հասկանում են, վերջ, այս բանը արդեն կատարվել է, բայց շատ ծնողներ այս բանը զգում են մինչև էդի տեղի ունենալը, սա արդեն իրանց ներսում այդ զգացմունքն ակտիվացնում, որ թողել են մի բան ու մտել են մի բանի մեջ։ Ոնց են կանայք ու տղամարդիկ զգում, որ մեկ մյուսին դավաճանել են, այս նույն սկզբունքով, իրար հետ կարան մարդիկ ապրեն, բայց այս սկզբունքը ակտիվանում է, գիտեք երբ, երբ որ մեկը գնացել է մեկի հետ ակտ ունեցել, համար առաջին, պետք է նա առաջին հերթին թողի իր կնոջը կամ իր ամուսնուն, որ կարողանա գնա մեկի հետ, միաբանվի կամ ակտ ունենա։ Սա լուրջ է։ Ֆակտիչսկի փաստորեն, եթե մենք հասկանում ենք Աստծո զգուշացման պրինցիպը, այս սկզբունքը, որ սա մտերմության սկզբունքը ավելի շատ, մենք կարանք հասկանանք, որ Աստված մեր մասին է մտածում, նա իրա մասին չի մտածում, նա կարիք չունի իրա մասին մտածելու, նա մեր մասին է մտածում, որ մեզ լավ լինի, որ մեր ամուսնական ուխտը լավ լինի, որ մեր կյանքը իր հետ ու եղած ուխտը լավ լինի, երջանք ու բավականություն պարգևի մեզ, ամուսնական հարաբերությունները բավականություն պարգևեն ամուսնական զույգերին։ Դուք պատկերացնում եք, սա շատ-շատ կարևոր ոլորտ է, դրա համար ում հետ ես մտերմանում, իմացի, պետք է մի բան թողես, որ կարողանաս մի բանի հետ մտերմանաս, սա սկզբունքը, դրա համար երբ որ Տեր ասում է, մի շնացիր, նա ոչ թե քեզ սպառնում է, նա քեզ բանալի է տալի, ամբաղ բաների հետ, ամբաղ զամբաղ բաների հետ, մի մտերմացի այն աշճան, որ դու քո արժեքը կորցնես այս աշխարհում։ Սա շատ-շատ զորավոր է։ Հալելույա։ Ուրեմն, եթե մեկը միանում է մի կնոջ հետ, օտար կնոջ հետ, պետք է որ առաջին հերթին, դուք պատկերացեք, եթե ես ասենք ուզում եմ մի ուրիշ կնոջ հետ կապնվեմ, ես իմ ներսում, իմ էմոցիաների մեջ, իմ մտքի աշխարհում պետք է առնվազն բաժանվեմ Լուսինեից, որ կարողանամ մեկ ուրիշի հետ կապնվեմ։ Հասկացեք, եթե ես կապնվել եմ, նշանակում է ուրեմն իրան
թողել եմ արդեն։ Սա սկզբունք է։ Տերը, որ ի սկզբունք աչքես բացես, որ ես տեսա, ես ասի, օպա, Տեր, ես հասկացա ինչ է կատարվում։ Ոնց է լինում, որ մարդիկ այս բաները զգում են։ Ոնց է լինում, հանկարծ իրանք զգում են, որ ինչ որ մեկ արդեն իրանից բաժանված է։ Ոնց են լինում, որ մարդիկ սկսում են հասկանալ, որ եկեղեցում ինչ որ մեկը մյուսից բաժանված է։ Ոնց է լինում, որ հոգու մեջ է սա տեղի ունենում։ Սա շնչի մակարդակի հասկացողություն չի։ Սա հոգու մեջ ինտուիտիվնի մարդը սկսում է հասկանալ, որ իրան արդեն մեկը թողել է, որ այս եկեղեցին մեկը թողել է, որ ինչ որ մեկը թողել է իր հարաբերությունը, հարցածվում ումի, ում հետ։ Եկեղեցու հետ, Աստծո հետ։ Լսեք, նորից եմ ասում, որպիսի դու միաբանվես ինչ որ մի ուրիշ բանի հետ, դու պետք է մի բանը թողես, որ կարողանաս միաբանվես։ Սա հոգու մակարդակի հասկացողություն արդեն։ Հասկանաս էսի, թե չհասկանաս, ընդունես թե չընդունես, մեկ է սա մնում է հոգևոր մթնոլորտի մեջ։ Քեզ պետք է Քրիստոսին թողես, որ դու կարողանաս գնալ շնություն անես։ Ու Աստված այսի էր ուզում հասցնել իր փրկված ժողովրդին, որ շնություն մի արա, որովհետև եթե դու շնություն ես անում, առնվազն պետք է դունձի թողես, որ եթե շնություն անես, առնվազն պետք է ուխտը, այն որ ասում է, կորցնես, որ եթաս, մենք ուխտի մեջ ենք, մենք մեր փրկությունը չենք կորցնում, ճիշտ հասկացեք, բայց մենք մեր փոխհարաբերությունը այդ մտերիմ, այդ փոխհարաբերությունն ենք կորցնում դրա հետևանքով։ Դրա համար շատ մարդիկ, երբ որ ընկնում են, չես կարող հասկանում ինչի, իրանք դժվար են նորից գալիս վերականգնման, երբ որ դավաճանություն են անում մեկը մյուսի նկատմամբ։ Մինչև գան այդ վերականգնման, նրանք շատ լուրջ բաների միջով են անցնում, խոնարհության, հրաժարվելու, թեթևամիտ վարքու բար չեն կարող զարգացնեն այս հարցի շուրջ, հասկանում եք։ Դրա համար շատ անգամ մարդիկ շատ դժվարությամբ կարողանում են ներեն, դրա համար երբեմն լինում է այնպես, որ մարդիկ այդ մի բանը չեն կարողանում անեն, ու անգամ դավաճանված կանայք թե տղամարդիկ, նրանք առաջին հերթին լուրը իրանց հոգում են զգացել, նոր հետո սկսել են փնտրել հետևանքները, որ հասկանան իսկականից այդ բանը տենց ա եղել, ներքին ինտուիցիան նրանց մղել ա գործողության։ Հալելույա, սկզբունք է սա, որ երկու տերոջ չես կարա ծառայես, պետք ա մեկին թողես, որ մեկի հետ միաբանվես։ Հալելույա, ինչ որ բան վերցնում ես քեզ համար, դուք տեսում եք Տեր ինչքան հետաքրքրված է մեր ու իրա հետ եղած ուխտի արժեքի մասին, որպիսի այդ ուխտը մեզ համար շատ թանկ լինի, արժեքավոր լինի, ու մենք ներդրում անենք այդ ուխտը պաշտպանելու մեջ, որ մենք ներդրում անենք մեր նվիրմամբ, մեր վերաբերմունքով, որ այդ ուխտը չաղավաղվի և ոչ մի անվայել միտք ու երևույթ չթափանցի մեր ու իրա հետ եղած այդ ուխտի սահմանների մեջ։ Ամեն, նույնը նաև ամուսնական հարցերի մեջ, նույնը նաև մեր պատկանելությունը, չէ՞, որ եթե ես եկեղեցում ասեմ, ես եկեղեցու հետ նույնպես ուխտի մեջ եմ, Քրիստոսի մարմնի անդամ եմ, անդամներս ես չեմ կարա վերցնեմ, տանեմ, որպիսի անդամներս ես վերցնեմ ու տանեմ, որը պատկանում է Քրիստոսին, ես պետք է թողեմ մի բանը, որ տանեմ ուրիշ բանի մեջ դնեմ, ես հոգևոր սկզբունք է, սա ուղղակի ֆիզիկական սկզբունք չի, սա հոգևոր սկզբունքա։ Դրա համար, երբ որ Տերը ասում է մտերմության սկզբունքն է բացում այս շնության, այս պատվերի մեջ, որ ասում է մի շնացիր, եկեք հասկանանք, որ Տերը մեր մասին է մտածում։ Ամեն, հալելույա, եկեք բարձրանանք մեր ոտքերին։ Ես հավատացած եմ, որ դու այսօր ինչ-որ մի բան ընկալեցիր, ինչ-որ մի բան հասկացար ես կարևոր սկզբունքից, ամեն։ Դրա համար խնդրում եմ, եկեք բարձրացնենք մեր ձայները։ Գիտեք, մի գուցե դու ասես, ես այդ բանի մեջ չեմ եղել, ինչի համար հովիվը խոսում ես բաների մասին, բայց դու այնքան մարդկանց հետ ես առնչվել, ովքեր այդպես խնդրի մեջ են եղել, այնքան մամաների կամ պապաների հետ, կամ այնքան որդիներ, դուստրեր ունես, որոնց հետ շփվել ես, հաղորդակցել ես, որոնք հաստատ քո առաջ չեն բացվել այդ ձևով, բայց դու գիտես, որ իրանք սխալ կապեր են ունեցել կամ սխալ հարաբերություններ են ունեցել, ու գիտեք, այդ նշանակում է, որ եթե դու եսի չիմանաս, չես էլ իմանա իրանց ոնց օգնես, բայց ոչ մի ձևով չեն կարող օգնել, եթե բռնվել ա, բռնվել ա, իդմենա Քրիստոսը կարա փրկի, բարի լուրը ես ամենի մեջ, գիտեք որն ա, որ եթե մեկը դառնում է դեպի Քրիստոս, Քրիստոս զորություն ունի փրկելու։ Ամեն։ Գիտեք, հիմա ինչ եմ ուզում, որ ես ու դու մտածենք։ Մենք մարդ ենք, ստեղծված Աստծո պատկերով նմանությամբ, ու ապրել ենք այս մեղավոր աշխարհում, ու ոնց է լինի չլինի, մենք առնչվում ենք այս ձևի երևույթների մեջ։ Սա նրա համար չի, որ դու դատապարտված լինես, սա նրա համար է, որ դու սթափ հասկանաս, թե ինչ լուրջ բաներ կան, ու ոնց դու դրանց դիմակայես, և ոնց քո միտքը սանձես, և քո երևակայության աշխարհը կառավարես, չթողես անսանձ վիճակում, որտեղ անսանձ վիճակը ծնունդ է տալի
նմանատիպ երևույթներին այս աշխարհում։ Դրա համար խնդրում եմ բարձրացրա քո ձեռքը։ Եթե հիմա քո սրտում կա բան, որ դու պետքա խոստովանես Տիրոջը, անկեղծ խոստովանի։ Ես հիմա չեմ կանչում ոչ մեկիդ, որ գա իմ առաջ խոստովանեք, բայց գիտես ինչ, եթե դու գիտես, որ քո տղեն Լևի կյանքա ունեցել կամ քո աղջիկը անգելա տենց անմաքուր բաների մեջ, կամ գիտես աղբոր երեխու, կամ գիտես որևից է մեկին, դու կարաս իրանց անունից անգամ ներողություն խնդրես Աստծո առաջ, որ Աստծո ողորմությունը գա, որ իրանք փրկվեն, որովհետև դա դժոխքի ճանապարհ է, որտեղ կողոպուտ կա։ Եկեք աղոթենք այդ բաների համար, ամեն, ով Սուրբ Աստված, մենք հենց հիմա իրար այդ համաձայն մենք խոստովանում ենք քո առաջ, գիտակցելով այն փաստը, որ նմանատիպ վտանգներ կան մեր շուրջը, ու թող մեր միտքը, մեր զգացմունքները ուխտի մեջ լինեն եւ ուխտից դուրս չգան, որ քո հետ ունենք։ Օգնի, որ մենք հասկանանք այս սկզբունքները, որ դու տվել ես մեզ փոխհարաբերություններ կառուցելու համար, եւ մենք գիտակցենք, որ ամեն անգամ, երբ որ ինչ-որ մեկը այդ հիմա սխալ ճանապարներով, նա պետքա որ իր ուխտը թողի, որ կարողանա գնա այդ ճանապարների մեջ, նա մտովի կարող թողի, նա ինչ-որտեղ չգիտակցաբար անգամ կարա թողի, որովհետև առանց թողելու ոչ մեկ չի կարա գնա որևիցե մի օտար բանի մեջ, ու թող այսօր քո օգնությունը Սուրբ Հոգի յուրաքանչյուրի համար հստակ լինի այնպես, որ մարդիկ գիտակցեն, որ երբ որ ես գիտակցաբար ետում եմ որևիցե մի մեղքի մեջ, կամ գիտակցաբար ետում եմ շնություն անելու, կամ ետում եմ Լևի ճանապարներով, Տեր ջան, օգնի, որ գիտակցենք, որ ես պետքա որ մի բան թողեմ, որ գնա մի բանի հետ հարեմ, օգնի, որ ամեն մեկը գիտակցես փաստը, ու մենք այսօր աղոթում ենք մեր բոլոր հարազատների համար, մեր տան անդամների համար, հենց մեզ համար, եթե ինչ-որ տեղեր կան մեր կյանքում, որ նմանատիպ բաներ են նկատվել, Տեր ջան, քո առաջին, թող իրականում հենց հիմա մենք հրաժարվում ենք, ապաշխարելով ներողություն խնդրելով, քո Սուրբ Արյունով մաքրի ու տուր մեզ հստակ սթափ միտք, ու թող մեր երևակայության աշխարհը կառավարվի քո օգնությամբ և մեր կամքով ու զորությամբ, որ դու մեզ տալիս ես հստակ հասկացողություններ, ինչպես սանձենք մեր երևակայությունը, երբ որ ուզում ենք օտար բաներին տրվի, և ինչպես կարողանանք ակտիվացնենք, երբ որ նրանք քեզ են տրվում, ինչպես միակ փրկարար աղբյուրի օրհնում են քեզ, ու շնորհակալ են քեզ, որ դու լսում ես։ Տեր ջան, այսօր աղոթում ենք բոլոր այն տղամարդկանց համար, ովքեր նման ծուղակների մեջ են, աղոթում ենք բոլոր այն որդիների համար, ովքեր նման ծուղակների մեջ են, աղոթում ենք բոլոր այն կանանց համար, ովքեր նմանատիպ ծուղակների մեջ են, այն ամեն աղջիկների ու դուստրերի համար, Տեր ջան, որոնք նման ծուղակների մեջ են, բայց դեռ բանը չի հասել իր ֆիզիկական ակտին, Տեր ջան, մենք այսօր աղոթում ենք, որ քո ողորմությունը գա, որ ապաշխարություն գա, որ երկնային միջամտություն գա, որ նրանք գիտակցեն, պարտադիր չի ֆիզիկական ակտ լինի, որ նոր մարդը հասկանա, որ ինքը շնացել է, մարդ իր ներսում իր երևակայության մեջ արդեն կարա բորբոքի այդ կիրքը սխալ ուղղությամբ վնասվի։ Մենք այսօր օգնություն ենք կանչում յուրաքանչյուրի համար Հիսուսի զորավորանով, թող ամեն մի դիվական ազդեցություն կոտրվի, ամեն մի հրարող ազդեցություն կոտրվի յուրաքանչյուրի կյանքի վրայից, ամեն այդ անառակության ոգիները, որոնք ուզում են բորբոքեն ու վնաս հասցնեն, քանդում ենք հենց հիմա յուրաքանչյուրի կյանքի վրայից Հիսուսի անունով։ Օ Սուրբ Աստված, օգնություն ենք խնդրում յուրաքանչյուրի համար, ու ծածկի յուրաքանչյուրին քո Սուրբ Արյունով եւ այն գիտակցությամբ, որ դու մեզ կանչել ես, որ ուխտի մարդիկ լինենք եւ ոչ թե ուխտից դուրս, Հիսուսի զորավոր անունով։ Շնորհակալություն քեզ։ Եթե բոլորս ասեցինք, ամեն։ Ամեն։